դոնորների հետ, միջազգային կազմակերպությունների, բայց նաև մեր ֆրանսիացի գործընկերների հետ, որոնք որ այս ընթացքում պատերազմի օրերին էլ շատ մեծ աջակցություն ցուցաբերեցին, թե ուղիղ համայնքներին, թե կազմակերպությունների միջոցով, թե պետության միջոցով։ Մենք ունեցել ենք թե պաշտոնական կոնկրետ քննարկումներ, թե բավականին մեծ պլատֆորմով քննարկում ֆրանսիական տեղական ռեգիոնալ իշխանությունների ներկայացուցիչների հետ, պետական տարբեր նախարարությունների հետ եւ որոշել ենք, որ մի քանի անգամ էլ այդ քննարկումները պիտի լինեն, բայց մենք կարիք ունենք, որպեսզի հստակեցնենք արդեն, թե Հայաստանի տեղական իշխանությունները ինչ կարիքներ ունեն որպես հետևանք հետպատերազմյան եւ որպեսզի հետագա բոլոր համագործակցությունները, աջակցությունները բանը կոնկրետացվեն դրա շուրջ։ Եվ խառը քննարկումներ կունենանք իհարկե, բացի դրանից նաեւ Եվրոպայի խորհուրդը ՄԱԿ-ի շրջանակներում գործող մի քանի կազմակերպություններ, կառույցներ, էլի շատ կոնկրետ հետաքրքրություն են դրսևորել, թե ինչ ձևով կարող են միջամտել, աջակցել ծրագրերով եւ այլն։ Ուզում տեղեկացնել նաեւ, որ Եվրոպայի խորհրդի աջակցությամբ մենք ներգրավել ենք 2 նոր աշխատակից ծրագրերի մշակման ու կառավարման հետ կապված, որ եւ ըստ էության մենք նրանց գործունեությունն էլ կնպատակաող ենք սրա վրա։ Ինչ եմ առաջարկում, որ մենք քննարկումը փորձենք իրականացնել հետեւյալ կերպ։ Նախ հաշվի առնելով, որ բավականին մարդիկ են գրանցվել ու հիմա միանումել են անընդհատ, փորձենք ժամանակը շատ ռացիոնալ օգտագործել եւ համայնքներից, երբ որ քննարկմանը մասնակցել լինեք, ներկայացնեք, թե ինչ խնդիրների հիմնական առաջ կանգնեցիք, ինչպես եք լուծել, բայց ամենակարևորը, որ այս պահի դրությամբ մենք ինչ կարճաժամկետ, միջնաժամկետ ու երկարաժամկետ մարտահրավերներ ունենք, խնդիրներ։ Օրինակ, եթե մենք ունենք համայնքներ, որտեղ որ դեռևս միգրանտների, այսինքն տեղահանվածների ներկայություն կա Արցախից, կարճաժամկետ հեռանկարում ինչ բնույթի կարիքներ կան, միջնաժամկետ առումով նրանց ինտեգրացիայի, սոցիալական, առողջապահական կեցության հետ կապված, մասնագիտական պրոֆիլավորման եւ այլն, եւ երկարաժամկետ առումով օրինակ դա կարող է լինել նաեւ սոցիալական բնակարանաշինություն եւ այլն, այսինքն ամբողջական ինտեգրացիայի խնդիրներ, բայց բացի նրանից, որ մեր թիրախը տեղահանվածներն են, մենք ունենք արդեն համայնքներում պատերազմի հետևանքով սոցիալական կարիքավոր խմբեր նոր առաջացած ու նաև համայնքներ, որոնք ավտոմատ դառնում են սահմանամերձ, այսինքն էլի նոր կարիքներ են առաջանում եւ ոչ միայն դա սոցիալական ոլորտում է, այլև կառավարման, հմտությունների, փորձագիտական էքսպերտիզայի աջակցության եւ այլն, այսինքն մենք ամբողջ պլաստը պիտի հասկանանք, որպեսզի հասկանանք, թե տեղական իշխանությունները ինչ ճանապարհով պիտի գնան, թե ինստիտուցիոնալ առումով, թե շատ կոնկրետ կառավարչական որոշումների առումով, թե միջազգային գործընկերների ու զարգացման ծրագրերի տեսանկյունից։ Եվ ես ուղղակի մոռացա ձայնագրությունը միացնել, որ հետո օգտակար լինի սա։ Ընթացքում քանի որ մի քանի նամակագրություններ պիտի անեմ զուգահեռ աշխատելով քննարկման, ես կխնդրեմ, որ նաև ինչ որ պահից Արաքսը մոդերատորություն անի, մեր գործադիր տնօրենի տեղակալ, բայց սկսենք արդեն եւ ովքեր կուզեն խոսել, կարող են գրել, ձեռք բարձրացնել կամ ուղիղ ասել, հա, ումից եք սկսում, ով կուզի խոսել։ Չեմ տեսնում։ Ղարիբը մեր ծրագրերի ֆոնդահայթայթման պատասխանատուներից մասնակցում է, Ղարիբ լսում ես։
Այո, բարեցես։ Հա, ուզում ես ներկայացի, որ նաև մեր համայնքները Կարիբ ջան, ուզում ես ներկայացի, որ Ես Խարի Փարությունյանն եմ, համայնքների զարգացման ոլորտում երկար տարիների փորձառություն ունեմ, նաև ծրագրերի մշակման, իրականացման, ինքս էլ Գյումրիում Կոմպաս հետազոտական խորհրդատվական կենտրոն ՀԿ-ն եմ ղեկավարում եւ միացել եմ համայնքների միության թիմին, որպեսզի կարողանանք նպաստել հնարավորինս ավելի մեծ թվով եւ ավելի որակյալ ծրագրերի իրականացման միջոցով նպաստենք համայնքներում զարգացման խնդիրներին եւ նաեւ այս այդ պատերազմյան հատկապես իրավիճակում որոշակի խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Հա, Նարեկն էլ է միացել։ Այո, ես էլ եմ։ Հա, Նարեկ ջան, ուզում ես դու էլ ներկայացի, որ մեր համայնքները ճանաչեն քեզ։ Բարև ձեզ, ես Նարեկ եմ Թութխալյան, միացել եմ թիմին նախորդ ամիս, երկար տարիներ աշխատել եմ համայնքային զարգացման ծրագրերում, որպես համայնքային զարգացման մասնակետ, նաև ֆոնդահետքման մասնակետ եւ տարբեր ծրագրերի մասնակից եմ դարձել, նաև տարբեր ծրագրեր անձամբ եմ իրականացրել տարբեր համայնքներում, գյուղական եւ քաղաքային բնակավայրերում եւ ուզում եմ նաև կարևորել այսօրվա հանդիպումը, որովհետեւ նաև այս կոնտեքստում ենք արդեն աշխատում համայնքների հետ, փորձում ենք հասկանալ համայնքների խնդիրները, որին առնչվել են ստեղծված իրավիճակով պայմանավորված, նաև հետաքրքիր կլինի լսել նաև ձեր կարծիքները որպես համայնքների ներկայացուցիչներ, թե մեր դիտարկումները կողքից ուրիշ են, բայց նաև հետաքրքիր կլինի լսել նաև ձեր կարծիքները։ Շնորհակալություն։ Ես ուզում եի նաև տեղեկացնել, որ այս ընթացքում մենք փորձել ենք եւ պատերազմից առաջ ծրագրեր ենք պատրաստել, աջակցել ենք մեր շատ համայնքների խմբակային հատկապես թիմեր մի քանի ծրագիր ներկայացվել են Եվրոպական միության տարբեր ֆինանսավորումների։ Նշեմ, որ բավականին շատ ծրագրեր երկրորդ փուլ էին անցել եւ նրանցից մեկը Վանաձոր եւ Գյումրի համատեղ ծրագիրը նաև Եվրոմիության վերջնական դրամաշնորհին արժանացել, որը սկսի կարծում եմ հունվարից, դա 4.5 միլիոն եվրոյի արժողությամբ բավականին նշանակալի ծրագիր է։ Այս իմաստով մենք մեր գործունեությունը շատ ավելի պետք է կենտրոնացնենք այդ լրացուցիչ ռեսուրսներ հայթայթելու վրա, օգուտ մեր համայնքների։ Այսքանը հիմա ովքեր կուզեն արդեն մեր կոնկրետ թեմային անդրադառնալ, հա, համայնքների կարիքներին, այդ հետպատերազմյան ու ինչ մոդելային լուծումներ, կարիքներ եք տեսնում։ Ով կուզի խոսել։ Կամ ինչ փորձառություն, հա, եղավ, ինչի պակաս կա։ Բարև ձեզ։ Եթե թույլ կտակ ես կսկսեմ, անկեղծ ասած ներկայանում լավ սկզբից հետո ես Լուսինե Հովհաննիսյանն եմ, Երևանի քաղաքապետարանի երեխաների եւ սոցիալական պաշտպանության վարչության պետը։ Ճիշտն ասած, սպասում էի կուզենայի ուրիշ համայնքներին լսեի նոր Երևանի կարիքներից խոսել, որտեղ ամեն դեպքում Երևանը առանձնանում է։ Ես ինձ լսվում եմ, ձայնը լսվում է, նորմալ, հա, լավ։ Եթե կոնկրետ օրակարգով առաջնորդվենք, կուզենայի ասել, որ այս տարին իրոք շատ բարդ էր Երևան քաղաքի համար, որովհետև այսինքն ինձ թվում է մենակ ոչ միայն Երևան քաղաքի, ուղղակի ինչու է ավելի ասում բարդ, քանի որ մենք նախատեսել ենք եւ սկսել ենք իրականացնել Երևան քաղաքում ամբողջ սոցիալական պաշտպանության համակարգի փոփոխություն, մինչև պատերազմը 19 թվականին մենք մեծ հետազոտություն արեցինք միջազգային կառույցների հետ Երևան քաղաքի բոլոր սոցիալական պաշտպանության դերակատարների ու ինչ ծրագրեր պետք է անենք, այսինքն ամբողջությամբ սկսեցինք իրականացնել սոցիալական պլանավորում հենց համայնքի զարգացման տեսանկյունից։ Այդ սոցիալական պլանավորման մեջ մտնում է նաև կրթական բլոկը, մտնում էր առողջապահական բլոկը, բայց շեշտը դրված էր բնականաբար սոցիալական աջակցությանը։ Եվ այս փոփոխությունների ռեֆորմի ենթատեքստում վարչությունը ձևավորվեց, երեխաներն ու սոցիալական ապահովությունը միացան, իրար դառավ երեխաներ եւ սոցիալական պաշտպանություն,
Ինչի եմ ես սա շեշտում, որտեղ շատ կարևոր է երեխաների լավագույն շահը դիտարկելով մենք իրան առաջնային ենք նայում։ Եվ այս փոփոխությունների համատեքստում մենք վարչական շրջաններում պետք է ստեղծենք համապատասխան բաժիններ, որտեղ պետք է ներդրվեն սոցիալական աշխատողների հաստիկներ, հոգեբաններ, որ արտակարգ իրավիճակներ կլիներ, թե ընդհանրապես սոցիալական խնդիրներ արագ արձագանքում ու լիներ պրոֆեսիոնալ մասնագիտական մոտեցում ու աջակցություն։ Բայց մեր երկրորդ մասը համակարգային փոփոխության չստացվեց, ինչպես նշեցի, COVID-ի պատերազմի պատճառով, ու այստեղ սկսվեց մեր այն խնդիրների շարքը, որ արդեն իրոք սոցիալական աջակցության տրամադրման թե կարիքը, հա, ում համար են կանելու ծրագրերը, ով պետք է անի։ Այս երկու հարցի պատասխանը դառավ ինքը առաջնային։ Գիտեք, թիրախընտրելն, երբ որ խոսում ենք, մենք ունենք արդեն, որ բազմաթիվ խնդիրներ ունենք տարբեր թիրախներ, մեր պաշտոնական թվերով Երևան քաղաքը ունի 23.5% աղքատության շեմի մարդիկ, 1%-ը ծայրահեղ աղքատ մարդիկ, եւ չգիտես ինչի տարիներ շարունակ այդպեսի տպավորություն ա եղել, որ Երևան քաղաքը հարուստ է եւ կարող է այդ խնդիրները լուծել։ Բայց պարզվեց եւ այս COVID-ի համատեքստում պատերազմի, ինչպես նաեւ մեր, ինչպես նշեցի, 19 թվականի հետազոտության արդյունքում Երևան քաղաքի խնդիրները շատ ավելի ծավալուն են եւ խորը շերտերով, որտեվ մեր մոտ, գիտեք, մարզերից բազմաթիվ ընտանիքներ եկել էին, արդեն մեր հայաստանաբնակների մասին եմ խոսում այս պահին, բնակվում են Վարձով եւ աշխատանք փնտրելու պահով այստեղ են բնակվում եւ պատկերացրեք մեր դիմումների, համայնքին դիմող դիմումների 70%-ը մարզերից եկած մարդիկ են։ Այսինքն մենք այստեղ առաջնային խնդիր ենք տեսնում, որ պետք է համայնքի զարգացման ծրագրեր այնպես անենք, որ հավասարաչափ զարգանա եւ Երևանը հնարավորինս, այդ բառը չեմ սիրում, բայց պետք է ասեմ, բեռնաթափենք այդ մարդկանց, ովքեր որ եկել են Երևանում աշխատանք փնտրելու այստեղ, հա, իրենց հետագա ինտեգրացումը ապրելը կարգավորելու, փորձենք իրենց մարզերում։ Սա ես կառաջարկեի որպես ծրագիր, եթե հետագայում մեր միջազգային կառույցները կուզենան, այդտեղ մենք քննարկել ենք նույնիսկ քայլեր ունենք լուծումների, ինչպես անենք դա, առաջնային կուզենայի, որ հաշվարկենք, եթե հնարավորություն լիներ օգնեն մեզ, որտեղ դա բառելի աշխատանք է, գույքագրենք բոլոր այն Վարձով բնակվողներին եւ հասկանանք արդյոք այդ Վարձով բնակվողներից քանի տոկոսն է կազմում, ովքեր մարզերից են եւ ովքեր Երևանաբնակն են, այս դեպքում արդեն ում համար առաջի հարցի պատասխանը կունենանք ու ինչ ծրագիր պետք է սկսենք, դա կլիներ երկրորդ հարցի պատասխանը։ Ես հիմա չեմ ուզենա ծրագրի քայլերի հերթականության մասին խոսել, որտեղ ինքը շատ խորքային է ու առանձին քննարկման կարիք ունի։ Սա մեր թիրախներ որպես Երևանաբնակների մասին։ Հիմա գանք մյուս թիրախներին, պատերազմի հենց COVID-ի ժամանակ միանգամից արդեն ունեցանք այն թիրախը, որը վերնագրեցին COVID-ից տուժած ընտանիքներ, բացի նրանից, որ ինքնամեկուսացածներին ենք մենք աջակցում եւ մեկուսացածներին սննդային տեսքով, այդ ամբողջը արել ենք տարբեր հասարակական կազմակերպությունների, ինձ թվում է դա նորություն չի ոնց որ բոլոր համայնքները, բայց արդեն պատերազմի ժամանակ ավելի խնդիր եղավ։ Ինչպես նշեցի, քանի որ Երևան քաղաքում սոցիալական աշխատողները Երևան քաղաքապետարանում մեկ հաստիկ էր, վարչության փոփոխությունից հետո 4-ը դառան ու վարչական շրջաններում չունենք սոցիալական աշխատողները, իրանք վարչարարներ են, այսպես ասած, մասնագիտական աջակցությունը մի քիչ ավելի բարդ էր ու ցավոք սրտի դառանք ինչ որ մեծ պահեստից սննդային բնայրային փաթեթներ ու ինչ որ ունենք հավաքագրված այդ պայծրությամբ, տեղում շատ արագ միգրացիայի բոլորդ երևի գիտեք, միգրացիայի առաջնային կարիքի թերթիկի հիման վրա կարիքը գնահատվեց ու սկսեց արցախցիներին աջակցությունը։ Մենք ամբողջությամբ մոռացանք մեր սոցիալապես անապահովներին եւ ամբողջ աջակցությունը գնացավ Արցախից եկած մեր բնակիչներին։ Երևան քաղաքը զբաղվել է միայն առաջնային կարիքների աջակցությամբ, կեցությունը ամբողջությամբ ապահովել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, մենք իրենց հետ սերտ համագործակցել ենք, այսինքն դերակատարները հստակ բաժանվեց, որ մենք պետք է զբաղվենք միայն արցախցիների առաջնային կարիքները հոգալով։ Այստեղ հիմա փուլային է անցել, հիմա որպես եթե գնահատենք այս պայծրությամբ ինչ ունենք, որպես հետպատերազմյան շրջան, շատ ավելի բարդ պատկեր ունենք Երևան քաղաքում, գիտեք, որտեղ մեծ մասամբ ուզում էին հենց մնան Երևանում, կենտրոնանային, բարդ ինչու, որտեղ հյուրատներ ամբողջությամբ տեղավորվել են արցախաբնակներ, հիմա հյուրանոցի տերերը ինչքան է փոխհատուցումներ լինում է, եւ դա շատ նորմալ է իրենց բիզնեսի համար, իրանք արդեն բոլոր արցախցիներին աստիճանաբար ասում են, որ դուք գտեք ձեր համար կացարաններ։ Բնականաբար իրենք երբ որ տեղավորել են, մենք գիտենք ժամանակավորել, բայց հիմա եթե այդ մարդիկ տեղ չունեն գնալու մնալու են, պետք է իրենց արդեն երկարաժամկետ ինտեգրացիայի ծրագրեր մշակել։
Այս տեսանկյունից ծրագրերի պահով մենք հիմա նախաձեռնում ենք, ինչպես ասացի, սոցիալական պլանավորման մի բլոկը Երևան քաղաքի սոցիալական կարիքները գնահատենք աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության հետ, ինչու, որովհետև երբ որ չունենք ում համար ենք անելու, մենք գիտենք, որ կան, բայց այդ մարդիկ արցախցիները պատերազմ, եւ երրորդ թիրախը, կներեք, ես չկարողացա չնշեցի, դա պատերազմից տուժած ընտանիքներ են, Երևանաբնակ, ոչ թե արցախցիները, այսինքն վիրավոր զինվորների ընտանիքները, զոհված զինվորների ընտանիքները, այն ընտանիքները, որտեղից որ մարդիկ առաջնաճակատ են գնացել, դե գիտեք, կամ մարդիկ, որ դեռ չեն վերադարձել, դա գլխավոր կերակրողի մասին է խոսքը, քանի որ իրանց բացակայությամբ ընտանիքը ունենում է առաջնային էլի սոցիալական աջակցության կարիք։ Այստեղ էլի պետք է տարանջատվեր դերակատարները, ես կուզենայի նշեի, նախ շատ ուրախ եմ, որ համայնքները այսպես հավաքվեցին եւ մենք հասկանանք թիմերը ինչ պետք է անեն, կառավարությունը ինչ պետք է անի։ Այս երկու դերակատարումն էլ մենք պետք է հստակեցնենք։ Իդեմս եթե սոցիալ նախարարությունը ինքը նպաստ համակարգը պետք է ապահովի սոցիալական ապահովությունը, դա կենսաթոշակներն է, նպաստներն է, երեխաների թոշակներն է եւ այլն, համայնքը պետք է զբաղվի արդեն երկրորդային աջակցությամբ, այսինքն ինքը պետք է զբաղվի առաջի կեցությունը, առաջին անհրաժեշտությունը, կենցաղ ապահովելու, աշխատանք գտնելու, կենցաղավարությունը ապահովելու, դրա հետ դպրոց, մանկապարտեզ եւ այլն։ Ինձ թվում է, եթե դուք համաձայն կլինեք եւ ես շատ կուզենայի լսել տարբեր համայնքների կարծիքները, որ պետք է հստակեցնենք այս դերակատարները, քանի որ եթե խառնվի այդ ամբողջ իրա վրա, ու ցավոք սրտի ունենք անverջ ուղղորդումների մենք ցանկ, որը ոնց որ փակ շղթա լինի, կառավարություն ուղարկում է նախարարություն ուղարկում է Երևանի քաղաքապետարան, այդ շղթան ես համոզված եմ միգուցե սխալ եմ, բայց ինձ թվում է բոլոր մարզերում այդ խնդիրը կլինի, այդ անverջ ուղղորդումների եւ մենք գործիք պետք է ունենանք, որպեսզի խնդիրները լուծենք ու անցնենք առաջ։ Եթե այդ մարդկանց մենք անverջ ուղղորդենք, մենք ուղղակի լուծումներ չենք ունենա։ Դրա հետ կապված այս թիրախները մենք երբ որ ընտրենք եւ գանք համայնքների հետ համաձայնության, հասկանանք բնականաբար տարբեր կլինի Երևան քաղաքի խնդիրները մոտարպես ու մարզերի, ենթադրում եմ, բայց ընդհանրություն կլինի, եթե մենք փոքրացնենք ավելի վարչական շրջանների տեսանկյունից նայենք, պետք է հստակ հասկանանք, որ թիրախների հետ ենք աշխատելու ու որ թիրախի հետ կապված ինչ ծրագրեր ենք անելու։ Ես երբ որ ասում եմ սոցիալական կարիքների գնահատում ենք անելու Երևան քաղաքում, այս թիրախներին է վերաբերելու եւ արդյունքում ճիշտն ասած նոր ենք սկսում, արդեն ծրագրի մեկնարկել ենք ազգային ինստիտուտի հետ սոցիալ-նախարարության մարզերում էլ է դա կատարվելու։ Այս կարիքի գնահատումը ամբողջ Հայաստանի Հանրապետության ամբողջ մարզերով է իրականացվելու եւ մենք որոշեցինք, որ նպատակ դրեցինք աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության փոխնախարար Աննա Ժամակոչյանի հետ, որ վերլուծաբանների առջև խնդիր դրվեր, որպեսզի իրանք կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրեր առաջարկեն սոցիալական աջակցության։ Կարճաժամկետ ծրագրերը դրանք նախատեսում ենք, այսինքն մենք մեր տեսլականն է, որ իրենք պետք է լինեն այդ տեղային լուծումները, ինչի կարիք ունի այս պահին, կլինի ջեռուցում, այդ տաքացուցիչ հետ կապված, կլինի հագուստի հետ կապված սննդի, դրանք կարճաժամկետ ծրագրերն են, նմանատիպ կոմունալի փոխհատուցում եւ այլն։ Երկարաժամկետը շեշտը դրվում է, դա արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ հասկանանք ինչ կրթություն ունեն այդ մարդիկ, արդյոք նախկինում աշխատել են, որտեղ մենք պետք է իրանց օգնենք արդեն ինտեգրացիային երկարաժամկետ ծրագրերը պետք է լինեն այդ համատեքստում։ Եվ այստեղ էլ մենք մեր վերլուծաբանների առջև պետք է խնդիր դնենք այդ երկարաժամկետ ծրագրերը ներկայացնելու նպատակով։ Այդ ամբողջ հույս ունենք վերլուծությունից հետո մենք արդեն սոցիալական պլանավորումը մի տարվա կտրվածքով կունենանք։ Անկեղծ ասած նաև նախատեսում ենք այդ ամբողջ ծրագրերի, որը կառաջարկվի, ֆինանսական գնահատում արվի, որպեսզի հասկանանք դրանից հետո կառավարությունը արդյոք որ մասը կարող է փակել, համայնքի վրա որն է դրվելու եւ արդեն ինչպես պարոն Երիցյանը նշեց, միջազգային կառույցներից, տարբեր կազմակերպություններից հասկանանք այդ գեփը բացը ոնց ենք լցնելու։ Եթե մենք ունենանք տարվա կտրվածքով այս սոցիալական պլանավորումը, մենք ամբողջ համայնքներով քննարկենք, դա շատ մեծ ծավալուն աշխատանք է անկեղծ ասած, չնայած ժամկետները շատ սեղմ են։ Օրինակ Երևան քաղաքում 8000 ընտանիքի տունայց պետք է կատարվի, գնահատում արվի, մարզերը ընդհանուր 25000-ի մասին է խոսքը ամբողջ Հայաստանի Հանրապետությունով, ես Երևանի թիվը կարող եմ այս պահին ասել, մնացած մարզերին չեմ կարող։ Այդ դրա հիման վրա, եթե մենք ընդհանուր պատկերը գոնե կհասկանանք այս երեք թիրախների, Արցախից եկածներից, COVID-ի տուժածներ եւ
պատերազմից տուժած ընտանիքներ։ Ես չեմ ուզում ոչ մեկի ժամանակից էլ խլեմ, շատ հակիրճ ներկայացրեցի մեր պլանավորումները, Երևան քաղաքապետարանի տեսլականը եւ ինչ ենք նախատեսում, որտեղ մեր շատ ծանր տարի է սպասվում, շատ ծանր։ Այն ինչ որ այս պահին եղավ եւ մենք փորձեցինք փառքասու ինչ որտեղ Երևանի քաղաքապետարանը պատվով դուրս եկավ, որտեղ մենք 80,000 անձերի օգնել ենք, աջակցել ենք տարբեր նորից էլ չկրկնվեմ եւ մինչեւ աջակցությունը շարունակվում է։ Հիմա պետք է հասկանանք արդեն ինչպես ենք շարունակելու այդ ամեն ինչը։ Ու մի բան էլ նշեմ, երևի ես վերջացնեմ իմ ելույթը, անկեղծ ասած այս փորձառությունը թե COVID-ի թե պատերազմի ցույց տվեց, որ այդ բնայրային փաթեթներ բաժանելը ուղղակի ինքը հասնում է շատ մեծ խնդիրներ առաջացնում։ Մենք ես ծրագիր գրեցի, ներկայացրեցին քաղաքապետին եւ այդտեղ ներկայացնում ենք, որ դրամական աջակցությունը շատ ավելի ճիշտ է, քան բնայրային փաթեթների տրամադրումը։ Ծրագրի մեջ ես շեշտել եմ դրամական աջակցությունը ինչ արդյունավետություն ունի եւ ինչ ռիսկեր է իր մեջ պարունակում, հա, եւ նույնը բնայրային փաթեթների։ Տեսեք, դրամական աջակցությունը իր մեջ արդյունավետությունն է, ինքը արագ է եւ հեշտ է։ Պահանջում է քիչ մարդկային ռեսուրսներ։ Ընտրելու եւ արժանապատվության իրավունքի ապահովումը կա քաղաքացու, այսինքն ինքը ընտրի, ինչ է ուզում ուտի, ինչ է ուզում գնի, իր ընտանիքի հոգը հոգալու։ Տնտեսության շրջանառությունն ենք ապահովում, որովհետեւ մենք արհեստական խնդիր ենք առաջացնում անդադ բնայրային այդ փաթեթները տրամադրելով։ Բնականոն կյանքի ապահովում, ամբողջ Երևանը դառել է մի հատ մեծ պահեստ, համոզված եմ, որ մարզերում էլ այդ խնդիրը կլինի, բոլորը բնայրային փաթեթ են տրամադրում եւ տարբեր առաջնային ծառայություններից օգտվելու հնարավորություն կլինի։ Այսինքն մարդու երբ որ բնայրային փաթեթ է տալի, ապահովում է սնունդը եւ կենցաղենիգենիկ պարագաները, բայց չէ որ ինքը պետք է տրանսպորտից օգտվի, ինքը պետք է գնա դպրոց, ինքը պետք է գնա ինստիտուտ եւ այլն։ Այսինքն ստեղ արդյունավետությունը դրամային աջակցության այս տասնյակունից շատ ավելի բարձր է։ Բնայրային փաթեթն է, որ մի 15 օրից մի ամսվա կտրվածքով ապահովում է սնունդը եւ վերջ։ Ռիսկերի մասին է խոսեմ, որ դրամական աջակցության ռիսկը դա այն էր, մենք շատ քննարկեցինք, որ ոչ նպատակային ծախսեր կարող են անել, այսինքն վերցնեն ու գնան ինչ որ իրանց համար հագուստ առնեն կամ ինչ որ մի բան ու այդ մեկ ամսվա կտրվածքով տնտեսավարությունը չկարողանան ապահովել, բայց միջազգային փորձ ուսումնասիրելով անկեղծ ասած տեսանք 1-ից 2% շեղում է տալի եւ հույսով ենք, որ մեծ մասը Արցախի բնակիչների կանայք երեխաներ էին, իրանք կտնտեսեն, հուսով ենք։ Այստեղ այս ռիսկայնությունը կար եւ երկրորդը ընտանիքի կազմի վերաբերյալ ոչ ճիշտ պատկերի ներկայացումը։ Ամենամեծ խնդիրը սա է դրամական աջակցություն տրամադրելու, որտեվ կարող են իրանք թվականակ շատ ասեն, ճիշտ չլրացնեն, այստեղ համակարգ է մեզ պետք էլեկտրոնային բազա, որ իրենք մուտքագրվեն եւ դրանով կարողանային իրենց հավաքագրել։ Իսկ բնայրային փաթեթի ռիսկերից մենակ խոսեմ, նաև մեծաքանակ մարդկային ֆինանսական ռեսուրսներ, այս COVID-ի համատեքստում, ընտրելու իրավունքի սահմանափակում, տնտեսական խնդիրներ, որտեղ գիտեք արդեն կոլապս էր, մի պա գրիչկա չկա, մի պա ոսպ չկա եւ այլն եւ այլն։ Ես այս քանի մասին կուզենայի խոսել, եթե հարցեր կլինի, մեծ հաճույքով պատասխանեմ։ Էսա Երևանի ամբողջ արված աշխատանքը ես շատ կարճ հակիրճ եմ ներկայացնում, որտեվ կուզենայի լսել մնացած համայնքների խնդիրներն էլ։ Եթե նմանություններ կլինեն ու մենք ունենք արդեն հաջողած փորձ, կարող ենք իմպլեմենտացիա անել մնացած մարզերում, համայնքներում, ցանկության դեպքում, եթե համայնքների միությունը նախաձեռնություն կիրականացնի եւ ցանկություն կունենա, խնդիր չեմ տեսնում, պատրաստական ենք աշխատելու եւ մեր այս ամբողջ դժվար իրավիճակին գոնե եւ կետային եւ երկարաժամկետ լուծումներ տալու նպատակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լուսինե, շատ համապարփակ ու շատ հարցերի անդրադարձակ ու շատ կարևոր է ու ես մի քանի նկատառումներ ասեմ, առաջինը որ մենք նաև կարիք ունենք ինստիտուցիոնալ փոփոխությունների, իհարկե դուք սոցիալական աշխատողների հարցին էլ անդրադարձաք, գիտեք որ մենք ընդամենը 5 համայնքում ունենք որ սոցիալական ծառայությունները պատվիրակվել են համայնքներին, բայց պատվիրակվելուց էլ դա չի ադապտացվում համայնքի կարիքներին, այսինքն շատ մեխանիկորեն է դա արվում, այս իմաստով փորձ տալիս որ այդ քաղաքականությունները վարելու ազատության առումով պետք է տեղական իշխանություններին ավելի մեծ հնարավորություններ տվեն, անկախ նրանից որ դա պատվիրակված լիազորություն է, մանավանդ որ սկզբունքը հենց դա է, երկրորդը որ այլ համայնքների էլ պատվիրակվեն այդ լիազորությունները
Սա ինստիտուցիոնալ ոլորտի շատ կարևոր հատվածներից պետք է դիտարկենք։ Սոցիալական աշխատողների մասով կարծում եմ, որ պետք է այս ինստիտուտը շատ ավելի մեծ թափով զարգացվի։ Իմիջիայլոց մեր ֆրանսիացի գործընկերները առաջարկել են տարբեր թիրախային խմբեր, այդ թվով համայնքի ղեկավարներ, սոցիալական աշխատողներ կամ ոլորտի ցանկացած թիրախային խմբերի ճանաչողական այցեր կազմակերպել Ֆրանսիա կամ ընդդեղից փորձագետներ կան ցանկացած էքս մակարդակի համագործակցության համար շատ օպերատիվ պատրաստակամություն են հայտնել ցանկացած պահի դա անելու համար։ Ձեր բարձրացած հարցերը շատ էին ու կարևոր, հենց կարևոր է, որ մենք սկսենք դիտարկել մարդկանց մոբիլությունը, միգրացիան ոչ թե որպես խնդիր, պրոբլեմ, հա, այլ որպես հնարավորություն։ Միշտ դրա մասին խոսել ենք, որ օրինակ եվրոպական քաղաքները, փոքր թե մեծ համայնքները, իրենց հիմնական խնդիրը երկար տարիներ դիտում են, որ ոնց իրենց կարողությունները զարգացնել, ինտեգրելու մարդկանց, հա, միգրանտներին, ու դա համայնքի զարգացման համար է։ Տաղուկ սրտի մեր համայնքները շատ քիչ ռեսուրսներ ունեն, ոնց որ դուք ասեցիք, հարկային ապակենտրոնացումը Հայաստանում 2% է, այս իմաստով Երևան մայրաքաղաք լինելով ինքն էլ աղքատ ու մեր բոլոր համայնքները աղքատ են, որտեղ ռեսուրսները կենտրոնանում են։ Բացի դրանից, որևէ բիզնես եկամուտներ չունեն համայնքները, բիզնեսից ու այդ զարգացման տեսլականները մի քիչ են զարգացում։ Այս իմաստով շատ կարևոր է, որ մեր համայնքները սկսեն ունակ լինեն մարսելու միգրանտներին, անկախ նրանից, թե դրանք ինչ ծավալ են, թե ներքին միգրացիայի առումով, թե մյուս առումով։ Իհարկե Երևանը առանձնահատուկ է այս իմաստով, բայց նաև ես կուզեի օրինակ շեշտենք, կենտրոնանանք մի գաղափարի վրա, որը կոչվում է, ես Երևանի օրինակի վրա եմ ուզում դա ասել, բայց մեր շատ համայնքներում դա կարող են սկսել հասկանալ ոնց կարելի է դրան մոտենալ։ Սոցիալական բնակարանաշինության գաղափարին, որովհետև դրա փորձ Հայաստանում արվել է, Գորիսում ու կարծեմ Դիլիջանում փորձ արվեց, թե որ համայնքում հոլանդական աջակցությամբ ես կարծում եմ, որ սա ինստիտուցիոնալ մակարդակի բերելու գործիքակազմ տալու համայնքներին եւ ռեսուրսների ուղղորդված կիրառելու լավ գաղափար կարա լինի։ Հիմա մեր մյուս համայնքներից ովքեր կուզեն ներկայացնել կամ խոսել, կարծիք ասել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ներկայացնում եմ Արտաշատի քաղաքապետարանը։ Ահա։ Սոցիալական հարցերի ծրագրերի բաժնի պետ Անահիտ Խաչատրյանն եմ։ Ես անկեղծ ասած համաձայն եմ իմ գործընկերոջ, որ պետք է հստակեցնենք մեր համայնքների դերակատարությունը այս խնդրի լուծման, Արցախից տեղահանված բնակիչների տեղավորման։ Ուրեմն ասեմ, որ սեպտեմբերի 28-ից մենք արդեն հյուրընկալել ենք Արցախից տեղահանված բնակիչների մոտ 1000-ից ավել մարդիկ ուրեմն բնակվել են Արտաշատ համայնքում։ Մեզ համար դժվար էր սկզբից տեղավորելը, որովհետև մենք չունենք հյուրատներ, որպես այդպեսին, որպեսզի կարողանանք տեղավորել, բայց մենք կազմակերպեցինք հետևյալ կերպ։ Հայտարարություն արեցինք մեր կայքում նաև, ինչպես նաև լրատվամիջոցների միջոցով, որ կարողանանք հասկանալ բնակիչներից, ովքեր կարող են հյուրընկալել տեղահանված արցախցիներին։ Եվ փառք Աստծո կարողացանք շատ հյուրընկալող ընտանիքների ցուցակագրել ու տեղավորեցինք այդպես։ Եվ մինչև օրս մենք կարողացել ենք այդ ընտանիքներին օգնել եւ սնունդով եւ հագուստով եւ անկողնային պարագաներով, ինչպես համայնքի միջոցներով, այնպես էլ ուրեմն բարեգործական կազմակերպությունների, ինչպես նաև Ֆրանսիայի մեր ուրեմն կազմակերպության միջոցով, որովհետև Կլամար քաղաքի հետ Արտաշատ քաղաքը քույր քաղաքներ են եւ փառք Աստծո, որ մենք կարողացել ենք ստանալ այդ քաղաքի աջակցությունը, ուրեմն թե ֆինանսապես, թե բժշկական ուրեմն աջակցություն ենք ստացել, կազմակերպել ենք բուժզնում Արցախից տեղահանված բնակիչների, ինչպես նաև առաջնահերթ տեղորայքային բուժումներ, հետազոտություններ։ Այս պահին մենք ունենք 433 անձ,
բնակիչ Արտաշատ համայնքում 122 ընտանիքով ասեմ, որ մեր մոտ առաջնահերթ խնդիրը դա կոմունալների փոխհատուցման խնդիրն է, որովհետև հյուրընկալող ընտանիքները արդեն ունեն խնդիր իրենց իսկ հենց վճարումների հետ կապված, իսկ մենք ընտանիքներ ունենք, որ հյուրընկալել են 10-ից 14 նույնիսկ անձով ընտանիքների Արցախից տեղահանված։ Ներողություն, ուրեմն մենք նաև այդ ընտանիքների խնդիրներով ունենք վիրավորում ստացած զինծառայողների ընտանիքներ, ովքեր որ շատ վատ պայմաններում են ապրում, նույնիսկ ունեն բնակարանի կարիք։ Ունենք նաև անհետ կորածներ, որ առայժմ չունենք ոչ մի լուր այդ զինծառայողներից։ Ես ուղղակի կցանկանայի միանալ իմ գործընկերոջ առաջարկին նաև, որ այսօր առաջնահերթը երևի թե դրամական աջակցությունն է, որովհետև դա իրոք արդյունավետ է, նաև ինչպես չկրկնվեմ, ասեց արդեն իմ գործընկերը, որ ռեսուրսների քիչ օգտագործում է եւ ավելի այսպես ասած հարգում ենք դիմացինի իրավունքները, ինքը կորոշի թե այդ գումարը ինչի վրա կծախսի ըստ առաջնահերթության։ Ունենք նաև կացարանի խնդիր, որովհետև ունենք ընտանիքներ հյուրընկալող, որ արդեն իրոք ի վիճակի չեն, մենք ուսումնասիրությունը կատարել ենք, ի վիճակի չեն պահել այդ ընտանիքներին, ելնելով իրենց սոցիալական վիճակից։ Բայց փորձում ենք նաև փնտրել նոր ընտանիքներ, որ կարող են հյուրընկալել այդ ընտանիքներին, տեղափոխություն ենք անում, ասեմ, որ մեր մոտ անընդհատ տեղաշարժը վերահսկվում է, որովհետև ունենք Արցախից տեղահանված ընտանիքներ, ովքեր որ վերադարձել են Ստեփանակերտ, բայց ունենք Հադրութից, Կելբաջարից, Ֆիզուլինից շատ ընտանիքներ, ովքեր որ չունեն ոչ մի տեղ, Շուշիից շատ ունենք, չունեն վերադառնալու տեղ ու առայժմ մնում են Արտաշատ համայնքում։ Ասեմ, որ նույնիսկ գյուղերից են մեր մոտ տեղաշարժ նկատվում, այսինքն գյուղական համայնքներից տեղափոխվում են Արտաշատ քաղաք։ Դա էլ է խնդիր, որ մենք պետք է տեղավորենք այդ ընտանիքներին։ Առայժմ այսքանը։ Շնորհակալություն։ Ես տեսնում եմ Սաթենիկն է Բալաբեկյան ցանկանում խոսել, խնդրեմ Սաթենիկ։ Բարև ձեզ։ Լսվում եք ձայնը։ Այո, այո։ Ահա։ Նախ ողջունում եմ այս նախաձեռնությունը, շատ հաճելի է հանդիպել բոլորիդ։ Այս բանի ներկայացնեմ Չարենցավանում ինչ աշխատանքներ են տարվել եւ տարվում։ Տարին մեզ համար բավականին ծանր էր, որովհետեւ մարտ ամսից սկսած օգնություն ենք բաժանում, սկսած կովիդից եւ մինչեւ հիմա պատերազմով ավարտելով։ Կովիդը բավականին մեծ փորձ տվեց մեզ ու դրանից հետո մենք կարողացանք առավել հեշտ հարմարվել պատերազմական իրավիճակին, այդ օգնությունները բաշխելուն, փախստականների հետ աշխատանքներին։ Մեր փոքրիկ համայնքի համար մենք հյուրընկալել ենք չափից շատ փախստականների։ Մեր պիկի ժամանակ մենք ունեցել ենք մոտ 3000 արցախցի մեր համայնքում, Չարենցավանում եւ հարակից 5 գյուղերում։ Կարողացել են ի սկզբանե մենք կազմակերպել ենք իրենց կեցության հարցերը, մեր համայնքի բնակիչները կարողացել են մեզ բավականին շատ օգնել, բացել են իրենց բոլոր փակ դռները, իրենց առանձնատները եւ նաեւ համագործակցել ենք համայնքի Աղվերյան տարածաշրջանի հյուրանոցների հետ։ Դրանից հետո սկսել ենք աշխատանքներ տանել բնակիչներին անհրաժեշտ իրերով ապահովելու համար։ Մինչև կառավարության հստակ ծրագրերը մենք դիմել ենք մի շարք միջազգային կազմակերպությունների մեր սեփական նախաձեռնությամբ եւ առաջինը հենց Կարմիր խաչին եւ կարողացել ենք սկզբնական փուլում հենց սեպտեմբերի երևի 30-ից սկսած մեծականակ օգնություն բերել մեր համայնք եւ տրամադրել մեր համայնքում գտնվող արցախցիներին։ Դա եղել է եւ սնունդ, եւ հիգիենիկ պարագաներ, եւ անկողնային պարագաներ, եւ հագուստ։ Այսինքն սկզբնական փուլում մենք կարողացել ենք շատ ճկուն գործել եւ կարողացել ենք հենց սկզբից մեր բնակիչներին առաջին առաջության երով ապահովել։ Դրանից հետո շարունակել ենք ելի դիմել բոլոր հնարավոր բարեգործական կազմակերպություններին, անհատներին եւ զուգահեռ աշխատել ենք նաեւ արդեն մեր մարզպետարանի եւ կառավարության հետ գնումներով կազմակերպել ենք ապրանքների ձեռքբերում։
որը նույնպես բաշխել ենք եւ շարունակում ենք բաշխել մեր բնակիչներին։ Մենք կարողացել ենք ամբողջ համայնքապետարանի գործունեությունը վերափոխել այնպես, որ բոլորը զբաղվում ենք արցախցիների խնդիրների լուծմամբ, այսինքն անհատական մոտեցում շատ հաճախ սկսած կոշիկից վերջացրած ջեռուցող սարքերով, այսինքն փորձել ենք յուրաքանչյուր բնակչի, յուրաքանչյուր ընտանիքի ամենաանհրաժեշտ ամեն ինչով ապահովել։ Մեծ ծանրաբեռնվածություն է, մեծ դժվարություն է եղել, բայց կարողացել ենք հաղթահարել ու դեռ շարունակում ենք։ Այս բանին մեզ մոթիվը գնալով կրճատվում է, երևի կկանգնենք 1000-ի վրա ու այդ 1000-ը կմնան մեր համայնքում, որովհետև իրենք հիմնականում Հադրութից եւ Շուշիից եկածներն են, ովքեր էլ գնալու տեղ բնականաբար չեն ունենալու։ Ես կարծում եմ, որ սննդի բաշխումը ինքը աննպատակ չէր ու այդքան էլ սխալ չէր, պարզապես շատ բարդ էր, որովհետև մենք ինքներս էինք իրականացնում կշռելը, բաշխելը, ցուցակագրելը, այսինքն այդ ամեն ինչն էր մի փոքր բարդ, բայց դա շատ լավ էր, որովհետև գոնե դրանով մարդիկ կարողանում էին մի որոշ ժամանակ ապրել։ Իսկ այն, որ իրենք ստացան իրենց գումարները եւ դրանից գոնե էլեկտրոէներգիա չմուծեցին, դա արդեն սխալ է, այսինքն գումարը իմ կարծիքով մեր համայնքում այդքան էլ ճիշտ չեղավ, որովհետև միևնույն է այդ հոսանքի փողերը, գազի փողերը նորից մնացին, ովքեր հետ գնացին նույնիսկ չվճարեցին այդ գումարները եւ դա մնաց հյուրընկալ ընտանիքների վրա եւ այսօր մենք կանգնել ենք խնդրի առաջ, թե ինչպես իրենց օգնենք, որովհետև փոխհատուցումները լինելու են դեկտեմբեր ամսից այդ հոսանքի գազի եւ կոմունալների, այսինքն հոկտեմբեր-նոյեմբեր ամսին ովքեր կարողացել են օգնել մեզ եւ հյուրընկալել արցախցիներին, այսօր փաստացի մնացել են այդ ամբողջ կոմունալ վճարները իրենց վրա։ Կարճաժամկետում կարողացել ենք շատ բան անել, բայց այն, որ առջևում ձմեռը մեր համայնքում ձմեռը բավականին խստաշունչ է, մենք այսօր ունենք ջեռուցող սարքերի կարիք, նորից դիմել ենք բազմաթիվ միջազգային կառույցների, ովքեր խոստացել են, որ մեզ կօգնեն, իսկ երկարաժամկետում իհարկե ունենալու ենք այս բնակիչներին աշխատատեղերով ապահովելու խնդիր, ինչպես նաև էլի բնակարաններով ապահովելու խնդիր, որովհետև մարդիկ 15 հոգով մի փոքր սենյակում են բնակվում, դա երկար չի կարող, հա ձմեռը միգուցե կհանենք, բայց արդեն գարնանը պետք է մտածենք իրենց տեղավորելու ուղղությամբ։ Երևի այսքանը։ Շնորհակալություն Սաթենիկ, ես մի քանի լրացուցիչ պանելային հարցեր կուզեի ավելացնել, որովհետև մեր բանախոսները իսկապես բավական հարցեր բարձրացրին, օրինակ երբ որ բնամթերքով աջակցության մասին խոսում ենք, իհարկե դա պահանջում է նաև կամավորներ եւ այլն, բայց երբ որ մենք անցում պիտի կատարենք դրամայինին, բավական հարցեր են առաջանում, ինչ ռեսուրսներով, համայնքային, պետական, ինչ ձեւ դա պիտի բաշխվի, պետական ռեեստրը վարելու հետ կապված ոնց պիտի արվի մարդկանց հաշվառումը, ու այս ամեն ինչը համալիր խնդիր է ու շատ հարցերի պատասխաններ մենք պիտի կառավարության հետ միասին գտնենք, ու սա պիտի լինի շատ արագ ու համալիր որոշումներ։ Ես Չարենցավանի օրինակով ուզում եմ հիշեցնել, որ մենք Հայաստանը անցել է այդ ճանապարհը եւ առաջին պատերազմի ժամանակ հենց նույն Չարենցավանը եւ շատ համայնքներ ընդունել են փախստականներ եւ իրականացվել է պետությունը մարդկանց ինտեգրման քաղաքականություն։ Եթե հիշում եք, նույնիսկ սկզբից փախստականները նույնիսկ տեղական ընտրություններում ընտրվելու իրավունք ձեռք բերեցին։ Հաջորդը, որ եթե պատերազմի օրերին այս միգրանտները, տեղահանվածները տեղաբաշխվում էին տարբեր խողովակներով, տարբեր համայնքներում տեղավորվում էին, ըստ հնարավորության ծանոթների եւ այլն, ապա կարծում հիմա կարիք կա հասկանալու, թե ընդհանուր կենտրոնացված պետության հետ ոնց կարելի է այս մարդկանց ճիշտ տեղաբաշխվել Հայաստանի ամբողջ տարածքով։ Այսինքն այն ծանրաբեռնվածությունները, որ այսօր համայնքների վրա կան, սրանք պատահական առաջացած ծանրաբեռնվածություն են եւ ընտանիքները փախստականների դրանք եւ գյուղաբնակ են եւ քաղաքաբնակ, այսինքն մասնագիտությունների առումով ճիշտ կլինի կառավարության առաջ հարց բարձրացնել, որ այս միասնական քաղաքականությունն կառուցել, օրինակ եթե որևէ համայնքում օրինակ Արտաշատում կամ Չարենցավանում շատ բնակ ֆոնդ չկա, դրա փոխարեն օրինակ Վանաձոր քաղաքը դատարկվող քաղաք է, այսինքն բնակ ֆոնդի ավելցուկ կա, որովհետեւ միգրացիա այս տարիներին շատ է եղել, ավելի հեշտ է ինտեգրել եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանք հարցեր են, որ պետության հետ միասին պիտի շատ ճիշտ ու արագ լուծումներ գտնել, որտեղ սա ինտեգրելու խնդիրն է, ու սա պետական խնդիր է ամեն դեպքում ու մարդկանց
ոչ միայն սոցիալական բնակարանաշրջության խնդիրներ, վերամասնագիտացման, փոքր բիզնեսներ կամ կրթական ծրագրերով նաև աջակցելու բիզնեսներին, ստարտափներին ինչ որ աջակցելու նաև հարցեր են։ Սրա հետ միասին նաև երբ որ որոշակի թվեր արդեն ստատիստիկա ներկայացում, թե համայնքում մնացողների թիրախային խումբը ինչքան պիտի լինի, սա նշանակում է, որ համայնքներ ունենալու են մուլտիպլիկացվող տրամաբերություններ բյուջեի վրա եւ ինչ որ ռազմավարություններ, քաղաքականություններ, ծրագրեր պետք է սրանց հետ կապված այս խնդիրների լուծման մշակվեն։ Այստեղ էլ կարծում եմ փորձագիտական կարիք կա ու միգուցե մենք այդ ճանապարհով գնանք, որ շատ արագ ինչ որ մոդելային լուծումներ գտնենք այդ ռազմավարություններ մշակելու առումով։ Հիմա ով կուզի խոսել։ Ես կարող եմ խոսել։ Հա, խնդրեմ ջան։ Ես ներկայացնում ձեզ։ Ես ներկայացնում եմ Էջմիածին համայնքը Դիանա Գասպարյանի խորհրդականն եմ, Սաթմիկ Թովմասյան։ Ուզում եմ սկսել մարտ ամսից արդեն խնդիրները, որ համայնքներում եղել են, այսինքն մարտ ամսից սկսած արդեն բյուջեի վրա մեծ ծանրաբեռնվածություն է եղել։ Մարտից սկսած քաղաքապետարանը համագործակցել է եկեղեցու հետ եւ ոչ միայն եկեղեցու հետ, նաեւ մենք ունենք բիզանցեր, որոնք միշտ կանգնած են քաղաքապետարանի կողքին եւ օգնում են, բայց միևնույն է, ինչքան էլ փորձում ես ձևակերպել, կազմակերպել ինչ որ բաներ, միջոցառումներ, որպեսզի օգնես եւ բնակիչներին եւ ավելի քիչ վնասած բյուջեին չի ստացվում, որտեղ արդեն նշեցի, որ համայնքները իրանք աղքատ են բյուջեի առումով եւ շատ դժվար է մեծ քանակությամբ մարդիկ պահել, այսինքն մարտ ամսից սկսած մի քանի ամիս մենք արդեն մոտ 2 ամիս 1500 ընտանիքի օգնություն է եղել ամսվա կտրվածքով 2 անգամ, որից հետո արդեն պատերազմը, այո, արդեն կազմակերպած սկսեցինք աշխատել, որտեղ փորձ ունենք ձեռք բերած 2 ամսվա, ինչպես կազմակերպել հումանիտար օգնությունը, փորձեցինք կարգավորել, բայց խնդիրները շատ մեծ են, քանի որ Էջմիածին համայնքում ունի բնակֆոնդի խնդիր, այսինքն շատ դժվար էր, մոտավորապես Էջմիածին համայնքում մի քանի մոտ 4 հարակից գյուղերի հետ 300 ընտանիքից ավել մենք կարգավորել ենք, որպեսզի բնակվեն, լինելով շատ մարդիկ արտերկրում իրենց բնակարաններն էին հատկացրել, ինչպես նաև փորձել ենք հյուրատներ, բայց այս պահի դրությամբ մոտավորապես 120 ընտանիք գնացել է, 170 ընտանիք դեռ Էջմիածին համայնքում են։ Այսինքն մենք պետք է փորձենք կարգավորել տվյալ ունենք, որոնք որ փոքրիկ բնակարաններում մոտ ապրում են 15-20 հոգի, իսկ դա նորմալ չի, իրանք արցախցիներն շատ են սիրում բալիկներ ունենալ, որ ամեն ընտանիքում մոտ 5 բալիկ կա, որը որ ով էլ որ հյուրընկալել է շատ դժվար է, նրանց համար էլ է շատ դժվար։ Փորձում ենք բնակֆոնդի խնդիրը հասկանալ, թեկուզ եւ գտնել մարդիկ, որոնք որ կարողանան օգնել նորակառույցներ լինի, որովհետեւ չեմ կարծում, որ ոնց է լինի հաստատ 100 ընտանիքը լինելու է, մնալու է։ Մոտ 100 ընտանիքը կմնա Էջմիածնում եւ պետք է հասկանանք ինչպես կարգավորել տվյալ մարդկանց խնդիրները։ Ֆոնդի մեր բյուջեի վրա շատ փորձել ենք ամեն ինչ անել եւ Կարմիր խաչի միջոցով եւ ասեկարանի ամեն կերպ փորձել ենք ապահովել, սակայն բյուջեից եւս մեծ ծախսեր է դուրս գալիս, այս պահի դրությամբ նորից Արցախի հետ կապված մենք պլաններ ունենք եւ խաղահրապարակների եւ սպորտ դպրոցի ենք մեծ բաց, այսինքն անընդհատ մեր մարզատ սարքերի գումարներն էլ տեղափոխվեցին հումանիտար օգնության եւ խաղահրապարակների գումարները, որոնք որ պահել ենք, այսինքն այս տարվա ընթացքում որ պետքա կատարվեր, ավելի քիչ աշխատանքներ համայնքներում կատարվեցին, որովհետև տվյալ ֆինանսական աջակցություններ գնացին ամբողջությամբ տվյալ գումարները։ Հիմա փորձում ենք գտնել մարդիկ, որոնք որ գոնե կկարողանան Էջմիածին համայնքում նորակառույցներ սարքեն, որպեսզի հետագայում բնակֆոնդի խնդիր չլինի եւ կարողանանք տվյալ ընտանիքներին տեղավորել եւ քաղաքապետի հետ նաեւ քննարկում ենք ինչպիսի Երևան քաղաքում որ տնտեսվարողների հետ խոսենք, որպեսզի նրանց իրենց գործունեությունը տեղափոխեն Էջմիածին, այսինքն եւ կբեռնաթափվի Երևանը որպես այդտեղ որ շատ բնակեցված, այսինքն եթե մի քանի մեծ տնտեսվարողներ եւ բիզնեսի մի քանի տեղափոխեն Էջմիածին, այստեղ Էջմիածին ավելի ինքը կսկսի կունենա ավելի մեծ շարժ եւ աշխատատեղերը ավելի շատ կլինեն Էջմիածին քաղաքում։
Կարծում եմ հիմնական խնդիրը դրանում է, այսինքն մնացած բոլոր ամբողջությամբ կազմակերպված է, այս պահի դրությամբ ունենք 1100 հոգի, որոնք որ դեռ Արցախից են եւ բնակվում են Էջմիածին համայնքում։ Այս պահի դրությամբ մենք փորձում ենք այնպես անել, որպեսզի նոր տարվա դիմաց նրանք ինչ որ չափով ավելի մեծ փաթեթներ ստանան, այսինքն նոր տարվա պարագաներ, փոքրիկները թեկուզ նվերներ, ավելի շատ մրգեր, կամ փորձում ենք այդ ձևով գոնե բալիկներին հետ պահենք այն ամենից ինչ որ նրանք անցան։ Երևի թե սա։ Շատ շնորհակալություն ներկայացման համար։ Հաջորդը Ինչպես նաև կներեք մի բան ավելացնեմ, ունենք եւ զոհեր եւ վիրավորներ շատ քաղաքում, ինչպես նաև այն տղամարդիկ, որոնք որ եղել են տան կերակրողը, այս պահի դրությամբ մոտ 2 ամիս սահմանում են, մենք փորձում ենք նաև օգնել այդ ընտանիքներին, որտեղ մամաների իրենց բալիկների հետ մենակ են մնացել տանը, դա էլ է լուրջ խնդիր, այսինքն չեն կարող անտեսել միայն օգնել արցախցիներին եւ անտեսել Էջմիածնի բնակիչներին։ Մենք նաև օգնում ենք տվյալ բնակիչներին։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք չմոռանանք, որ պաշտպանության ոլորտը վերջին օրենսդրական փոփոխություններով դարձել էր համայնքների հիմնական խնդիրների մեջ սահմանված ու համայնքների ֆինանսական նաև քաղաքականություններում այդ սահմանբեռնվածությունը մենք պիտի տեսնենք հետագայում, անկախ նրանից սահմանամերձ համայնքներ կլինեն թե ոչ սահմանամերձ, որպեսզի այդ պաշտպանության ոլորտի նկատմամբ էլ տեղական քաղաքականությունները քաղաքապաշտպանության հետ կապված արդեն ավելի շատ ուշադրության կենտրոնում լինեն ու դա էլ է պահանջելու նյութական միջոցներ։ Խնդրեմ, Չոբանյան Աննա, դուք եք չէ՞ ոնց որ ուզում։ Հա, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորիդ, ես լսեցի բոլոր համայնքներում երևի խնդիրները նույնն են, նախ ներկայանամ Աբովյանի քաղաքապետարանի ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ։ Ուրեմն մեր խնդիրները, ինչպես նշեցին, սկսվեց կորոնավիրուսի հետ կապված, այդ ժամանակ բոլոր բիզնեսները սկսվեց չաշխատել, հիմնականում փոքր բիզնեսները, դրանից հետո համայնքի բյուջեն սկսվեց չկատարվել հիմնականում հարկերի, տուրքերի գծով ու այս պատերազմից հետո մի ձևի համայնքների բնակչության մոտ մի ձևի անվստահություն էլ առաջացել, ավելի շատ դա են պատճառ բերում, որ չեն ուզում վճարել հարկերը իրանց, ուրեմն ամենակարևոր խնդիրներն էր, որ համայնքում առաջացավ մեր կնքված բոլոր պայմանագրերի կատարման հարցը, հիմնականում գույքի մատակարարները պատճառ էին բռնում, որ դրսից չեն կարողանում ապրանքներ կրել, այդ գծով էլ շատ խնդիրներ ունեցանք ու ֆոնդային բյուջեի ծախսերի կատարման հետ կապված խնդիր ունեցանք, քանի որ կորոնավիրուսը հետո պատերազմը թույլ չտվեց համայնքում աճուրդներ իրականացնել, այդ դրա հետ կապված ֆոնդային բյուջեի մուտքերի խնդիր ունեցանք ու մեր սաղ ծրագրերը հիմա կատարվել են ու մնացել են առանց ֆինանսական միջոցների, չգիտենք էդ էլ է կարևոր հարց, որ պիտի դրա վրա էլ ուշադրություն դարձնենք ու արցախցիների հետ կապված այս պահին դեռ մնացել են 2240 արցախցի բնակիչներ, որը մոտավոր 726 ընտանիքներ են։ Հյուրատներ այնքան էլ շատ չունենք, մի 2 տեղ են, որտեղ հիմնականում մնացել են, մնացածը համայնքի բնակիչներն են տեղավորել իրանց մոտ ու կարևոր էր այս պահին բոլորին սննդի հետ կապված այդ հարցերը, հիմա արդեն դիմացը ձմեռ է ու արդեն հագուստները իրանք էլի կարող է ինչ-որ չափով իրանց հագուստներից վերցրել էին իրանց հետ կամ ամառը տաք օրերին մի քիչ ավելի հեշտ էր, այս ձմռան օրերին ավելացել է նաև տաք հագուստի խնդիրը ու մեր համայնքում, ինչպես բոլոր համայնքներում, նաև կա այդ էլեկտրոէներգիայի, գազի պարտքերը, որոնք այդ հյուրատները կամ անհատ մարդիկ ընդունել են ու հիմա չեն կարողանում վճարել։ Ու այս պատերազմը մեզ մի բան սովորացրեց, որ մենք կարողանանք հեշտ գնահատենք, կարողանանք անընդհատ գնահատենք մեր կարիքները։ Սկզբնական շրջանում համայնքապետարանը իր վրա էր վերցրել այդ ամբողջ աշխատանքների իրականացումը, բայց հետո կամաց զգացինք, որ կարող ենք ընդգրկել նաև մեր համայնքային ենթակայության ոչ առևտրային կազմակերպությունները, որոնք կարող էին մեզ օգնել այդ ամեն ինչը կազմակերպելու համար ու
բյուջեի վրա չեմ ասում լրացուցիչ ծախս, նաև ծախսեր մեր համայնքի զոհված ընտանիքների, զոհված երեխաների թաղման արարողությունները կազմակերպելը համայնքը դա նույնպես վերցրել էր իր վրա, որը ցավոք սրտի մեր համայնքում արդեն ունենք 60 արդեն անցել է մեր զոհվածների թիվը, համարյա 10 միլիոն արդեն կհասնի իրանց աջակցելու այդ ընդհանուր արարողությունները կազմակերպելու հարցը ու ինչպես բոլոր իմ գոլեգաներն ասեցին, կարևոր խնդիր է օթևանների հարցը, որ արդեն այս ընտանիքներից համարյա մեր մոտից մի 1500 բնակիչ գնացել է Արցախ, սակայն 2000-ին արդեն պետք է մտածենք, մնացել են այն մարդիկ, ովքեր տուն չունեն ու ցանկություն էլ չունեն հետ գնալու, արդեն համայնքի համար, մանավանդ որ մենք լրացուցիչ բնակվոն չունենք, այս բնակիչների թիվը արդեն ահագին շատ է, հենց որ ինձ թվում է բոլոր համայնքներում խնդիրները նույնն են ու հիմնականում դա բյուջեի միջոցների սղության պատճառով է, այդ հարցերն էլ պիտի երևի, չգիտեմ, ինչ-որ ձևով լուծվի, որովհետև մենակ գումար տալով էլ այդ հարցը չի լուծվում, պիտի առաջին հերթին գոնե բնակարաններ գտնենք, թեկուզ համայնքը վարձակալի, ժամանակավորապես այդ բնակիչները մնալու համար, տենց այլ խնդիրներ չունենք, որ մենակ մեր համայնքում են, սպեցիֆիկ խնդիրներ չունենք, բոլորին նույն հարցն է անհանգստացնում, որ ոնց ենք կարողանալու հետագայում բյուջեում այդ ամեն ծախսերը տեղավորենք։ Շնորհակալություն Աննա ջան, մի հարց, օրինակ հիմա դուք եկող տարվա բյուջեի հետ կապված ինչ որ բաներ նախատեսում եք արդեն, կարողանում եք գնահատել այդ ֆինանսական կարիքները, որ ավելանում են այս ամեն ինչի պատճառով եկող տարվա բյուջեի վրա։ Եկող տարվա բյուջեում ավելի շատ այս պահին գումարներ ենք հատկացրել սոցիալական օգնության այդ բնագավառին, հիվանդանոցային ծառայություններից օգտվելու, որովհետև այս պահին արդեն թեկուզ մեր համաքաղաքացիների, վիրավոր համաքաղաքացիներին աջակցելու համար էլի ահագին գումարներ են անհրաժեշտ, որ դրանց դիմողներն էլ են շատ, սոցիալական հիմնականում ծրագրեր ենք նախատեսել ավելի շատ իրականացնելու ու կար սահմանած մեր մոտ սոցիալական օգնության, արդեն փոփոխություններ ենք անում, որպեսզի ավելի շատ խմբեր կարողանան ընդգրկվել այդ ծրագրում։ Իսկ ասենք քաղաքում մնացողները, փախստականների, իրենց երեխաների նախակրթական հաստատություններ, դպրոցի հետ կապված տրամաբեռնություն չի առաջանում բա։ Կառաջանա դպրոցի հետ կապված, դե Աբովյան քաղաքում 11 հատ դպրոց կա, որ բաժանենք բոլոր դպրոցների վրա, մանավանդ հիմա կեսը on-line են անում, նոր պիտի անցնեն այդ համակարգին, օրինակ անհրաժեշտություններ առաջացել, որ մի տանը կա 3-4 երեխա, չունեին ենթադրենք օֆլայն հեռախոսներ, որպեսզի կարողանային այդ 4-ն էլ օրինակ on-line դաս անեն, քանի որ բոլորն էլ տարբեր դասարաններից են։ Տենց ահագին խնդիրներ ունենք, իսկ նախակրթարաններում հիմա այս պահին COVID-ի պատճառով մեր նախադպրոցական հիմնարկները բացեցինք, հետո հերթով փակեցինք, որովհետև յուրաքանչյուր կազմակերպությունում վարակագիր էր հայտնվել, հիմա մանկապարտեզները չեն աշխատում, փետրվարի 1-ից կբացենք, այն ժամանակ արդեն ավելի լուրջ կմտածենք, լրացուցիչ խմբեր ենք բացել մանկապարտեզներում, հետագայում դրանք համալրելով Արցախից եկած երեխաներով։ Շնորհակալություն, ելով կուզի խոսել։ Խնդրեմ, Մուրադ։ Հա, լսում եմ լավ։ Ես Մասիքով քաղաքապետն եմ, Մայրցային քաղաքապետի պաշտոն կատարեմ։ Լսեցի մեր համայնքի ղեկավարների կամ մեր գործընկերների խոսքը եւ բոլորինս ըստ էության համայնքներում նույնն է։ Մեկ բան կարելի է փաստել դա հստակ, որ պատերազմյան օրերին եւ հետ պատերազմյան ժամանակ բերի մեծ մաս աշխատանքների դրվեց համայնքի ղեկավարների համայնքի վրա եւ ըստ էության չկար պատասխանատու, մենք կարող ենք խորհրդակցել կամ խոսել թե համակարգված ինչ մոտեցում պետքա դրսևորենք։ Խոսում ենք ծրագրերից,
հրատապ ծրագրերից կարճաժամկետ, միջանկյալ կամ երկարաժամկետ, այս ամենը լուծելու կամ ունենալու համար կարող ունենանք հստակություն, բայց չունենք հստակություն, ունենք անորոշություն։ Թե վերջո այս ամենի մեջ ինչն է մնալու համայնքի վրա որպես լիազորված պատասխանատվություն կամ համայնքի լիազորությունների չգիտենք ինչ է, սա որպես բարոյական աջակցություն, որպես հայմար, մենք շարունակում ենք մեր աշխատանք անել այնպես, որպեսզի մեր Արցախի հայրենակիցները չունենան որևիցե խնդիր։ Մասիս քաղաքը հյուրընկալել է մոտ 2000 մարդ պատերազմի ամենասկզբի օրերից սկսած մինչև այս պահը, համենայնպես այդ թիվը, որ ասում եմ, դա այն թիվն է, որ եկել են համայնքապետարան եւ հաշվառվել են, թե իրենք որտեղ են տեղավորվել։ Այս պահին ունենք դեռ 1250 Արցախից ժամանած հայրենակից, բայց չգիտենք դրանց չենք կարողանում գնահատել հստակ դրանց կարիքները, ինչու չենք կարողանում, որովհետեւ դեռ չգիտենք 1250 արցախցիներից որքան տոկոսն է վերադառնալու Արցախ, որքան է մնալու Մասիս քաղաքում եւ որքան է տեղաբաշխվելու այլ տեղեր։ Այսօր 4 Արցախի քաղաքացի եկել նորից բնակարան են խնդրում քաղաքապետարանից, պատճառաբանելով, որ իրանք պատերազմի ժամանակ բնակվել են իրենց բարեկամների տանը, մեկ սենյականոց տունը 8 հոգով, հիմա էլ հնարավոր չի մեզ տուն տվեք։ Պետության կողմից մի քանի թեժ գծերի համարներով փորձում եմ հետները կապնվել, որպեսզի օգնենք, ուղիղ 40 րոպեվա ընթացքում ես չկարողացա ոչ մի համարով կապնվել։ Սրանք խնդիրներ են, որոնք պետքա լուծվի։ Սրանք խնդիրներ, մեզ պետքա օր առաջ մեր կառավարությունը գործող ասի հարգելի համայնք 2021 թվականին այս խնդիրները լուծելու է համայնքը, մնացած խնդիրներով զբաղվելու է պետությունը։ Մենք չունենք այս հստակությունը եւ կարծում եմ, որովհետեւ համայնք չունի այս հստակությունը։ 11 միլիոն դրամ Մասիս քաղաքապետարանը պատերազմի օրերին փոխանցել է համայնքան հիմնադրամին։ Եթե մենք իմանայինք sense պետքա լինի, որ առանց մեր կարծիքը հարցնելու պետքա սա գնա կառավարություն, մենք կպահենք մեր տեղի Արցախի ժողովրդի կարիքները կհոգայինք, բայց ունեցանք այն ինչ որ ունենք։ Մասի քաղաքապետարանը ինչ է արել, պատերազմի օրերին արդեն որ հասկացանք մեր իրավիճակը համայնքում, որ Մասիս քաղաքը ավելի մոտ է եւ Երևանին եւ հարմար է այստեղ տեղակայվել, մենք ավականին որոշում կայացրեց եւ գումար առանձին տողով հատկացրեց Արցախից Մասիս քաղաք ժամանած արցախցիներին օգնություն տրամադրելու։ Հստակ դեղորայքի գումար առանձին տողով բյուջեով սահմանեցինք եւ սահմանեցինք գումար սոցիալական օգնություն, որը տրվում է էլեկտրոէներգիայի եւ այլ կարիքները հոգալու համար։ Բնականաբար մեծ թիվ չեն կարող դնել, փորձում ենք փոքրիկ գումարով օժանդակել, բայց սա էլ հարցի լուծում չի եւ ես կխնդրեի, ես չգիտեմ, համայնքների միությունը կամ համատեղ ինչ-որ հայտարարությամբ հանդես գայինք համայնքները, որ հստակություն մտցնել 2021 թվականին ի վերջո համայնքի ղեկավարները ինչ խնդիր պետքա լուծել։ Այս անորոշությունից դուրս գալու համար ընդ որում ասեմ, փորձեցինք բոլորս դառնալ սոցիալական աշխատանք, ինչա ես ինքս այցելում եմ տարբեր մեր Արցախի ժամանած հայրենակիցների, որպեսզի նաև հասկանանք սոցիալական խնդիրը դրսևորվի եւ բացի սոցիալական խնդրից, հա, սննդի խնդիր ըստ էության չկա եւ չեմ կարծում կլինի որից համայնք որտեղ կլինի սննդի խնդիր, բայց ամենափոքրիկ բանը սննդի խնդիրն է, որ կարողանում ենք լուծել։ Լավ, իրանք ինչ կարիք ունեն եւ իրանք վաղվա օրը որտեղ են պատկերացնում, պարզապես լռում են, դու չես կարողանում իրենց կարիքը գնահատես։ Ինչ խնդիրների են հանդիպում, սկսած հուղարկավորությունից, երբ որ պատերազմի առաջօրին տեղափոխվածները Մասիս ցավոք ունեցանք դեպքեր, որ տարեցները կամ ոչ այդքան տարեցները մահացան։ Ի վերջո համայնքը պետքա հուղարկավորել, իրենք գումար չունեին, սկսած դագաղի գումարից վերջացրած ամենատարրական այլ հարցերով մենք մեր ընկերների, մեր համակարգացիների ֆինանսական միջոցներով են կարողացել այդ հարցը լուծենք։ Արդեն 3 ունեինք դեպք, որ ցանկանում էին Բերձորից վերահուղարկավորություն կատարել։ Սրանք խնդիրներ են, սրանք թվում է թե չնչին, բայց ամեն օր կուտակվող խնդիրներ են։ Եվ ըստ էության քաղաքային համայնքները էլ ավելի բարդ խնդրի առաջ են կանգնում, երբ որ մենք կարողանում ենք դեղորայքի գումարով օգնենք այն Ղարաբաղից տեղահանվածին, որը Մասիսում է հաշվառվել, հա, մեզ մոտ, եւ ինքը կապ է տալիս հարակից գյուղի
բնակեցվող մնացող իր հարազատին ասում մասից քաղաքապետարանը փող է տալիս դեղի, հա, մինչև 10,000 գումարը չենք տալիս, ընդհանրապես տալիս ենք իրեն կտրոն, իր այն դեղերի ցանկի վրա համար, որ բժիշկն է նշանակել, ասում են գնա այս X ապտեկայից վերցրու, մենք գումարը կփոխանցենք ապտեկային, որովհետեւ մենք կարողանանք ճիշտ օգտագործել մեր ֆինանսական միջոցները։ Ասեն հարակից գյուղի հաշվառված Ղարաբաղից տեղափոխվածը գալիս է մասի քաղաքապետն, ասում է ինձ էլ տվեք։ Այստեղ կա նաև քաղաքային համայնքը կարողանում է մի քիչ ավելի մեծ խնդիրներ լուծել, իսկ գյուղական համայնքները, որոնք չունեն բյուջե, չունեն հնարավորություն կամ չեն կարողացել ճիշտ վերադասավորել իրենց բնակիչների կողմից օգնության ֆոնդերը ոնց կարողանան կառավարել, խնդիրը առաջանում։ Ես չեմ կարողանում մասիսի քաղաքային բյուջեի գումարը օգտագործել այլ համայնքի Ղարաբաղ տեղափոխվածին։ Այստեղ խնդիրը առաջանում արդեն։ Եվ ըստ էության Տաշիր բարեգործական հիմնադրամի, մասի քաղաքապետարանի, այս վերջում արդեն պետական միջոցներով, ինչու՞ չէ նաև մեր հարյուրավոր քաղաքացիների շնորհիվ կարողացել ենք սննդի, կենցաղային հարցերի եւ այլ հարցեր լուծել, ունենք հետո որ 200 քաղաքացիներ բաժանեց մեր Արցախից ժամանածներին, այս սոցիալական խնդիրները, որոնք ամենաչնչին են կարողանում համայնքը լուծել, բայց երբ որ արդեն Շուշիից վերադարձածը գալիս է եւ ասում է, գիտեք, ես դատարանում եմ աշխատել, ինձ գործ տվեք, ես պարապ չեմ կարողանամ, կամ իմ երեխան պետքա գնա մանկապարտեզ, ես ասում եմ հարգելիս, այս պայն 12 հոգանոց խմբով է աշխատում, ինքը նեղանում գնում է։ Մենք մի անգամ բարոյական վնաս կրած անձին, երկրորդ անգամ կրկին մերժում ենք, որպես նորից հասնում ենք բարոյական վնաս։ Սրանք բոլորը խնդիրներ են։ Բյուջեի վրա ծանրաբեռնվածության առումով ես տարական մի ուրիշ բան էլ կարող եմ ասել, ինչքանով է անդրադառնում, երեկվա քննարկման դեպքով եմ ասում, 1000 այս պայն 1250 հոգի ունենք, բայց երբ որ 2000 հոգի են, էականապես ավելացել է աղբանության ծավալները եւ մեր հողակը, որ իրականացնում է այդ աշխատանքները, էական գումարը ավելացել է։ Ինձ հասադրում են տալիս, մենք պետք է հավաքագրենք աղբանության գումար, թե ոչ, բնականաբար ոչ, որովհետեւ դեռ չգիտենք այս մարդը այսօր ստեղա վաղը լինելու, թե չի լինելու։ Սրանք սա խնդիրներ են եւ 2021 թվականի բյուջեում մենք որոշակի գումար ամեն դեպքում նախատեսել ենք հրատապ խնդիրների համար, բայց կարիքը, որպեսզի կարողանանք ռեալ գնահատենք եւ առանց բյուջեի փոփոխության հետագա 2021 թիվ մտնենք ու կարողանանք անցնել առաջ, պետք է լինի հստակեցում։ Եվ ես չգիտեմ ինչ կարելի է մտածել, համայնքների կողմից դիմենք կառավարությանը կամ չգիտեմ քաղաքականությունը հստակ չի տեղափոխվածների, մնալու են իրենց բարեկամների տները, որոնք անհնարին են, ունենք մոտավորապես 60 տուն, որ մենք ենք խնդրել անվճար այդ տան բանալիները տվել են, ղարաբաղցիները մնում են, չգիտենք մյուս ամիս կարող ասեն դուրս եկեք, մեր տունն արդեն մենք գալիս ենք ապրենք, էլ չենք պատասխան տալ։ Այս մարդկանց ով է տեղավորել կրկին համայնքը թե պետությունը, այս հստակությունը որ մտցվի, արդեն կարծում եմ համայնքները կարող են իրենց բյուջեն ճիշտ պլանավորել։ Շնորհակալություն, երևի թե այսքանը։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցեր եք բարձրացնում, որովհետև ինձ էլ այս ընթացքում ուղիղ դիմել են մի քանի ընտանիքներ Ղարաբաղից տեղափոխված, ուսուցիչների ընտանիք էր վերջինը, որոնք ոչ մի պատասխան չեն ստացել ոչ Ղարաբաղում, թե որտեղ կորցրած ադրբեջանցիներին տարածքներից էին, եւ բոլոր պետական մարմինները, բոլոր մակարդակներով ես էլ փորձեցի հասկանալ այդ օրինակների վրա անորոշությունը, այսինքն կենտրոնացված կառավարման, հաշվառման քաղաքականությունների որևէ դրսևորում այս պահին միջև այս պահն էլ չկա, ու սրանից նոր ռիսկեր են առաջանում, որ ոչ արդյունավետ քաղաքականություններ, այսինքն ոչ մի համայնք անորոշության մեջ չի կարող ծանրաբեռնվածություն վերցնել էական հարցեր լուծելու համար, մշտական կացության հարց, մյուսը։ Եվ այս իմաստով լրիվ համակարծիք եմ, եւ այս քննարկման արդյունքով էլ մենք կփորձենք դիմել հետամուտ լինել, որպեսզի շատ արագ ինչ որ կենտրոնացված շտաբային, հա, տրամաբանության մեջ ինչ որ կոորդինացիոն համակարգ ստեղծվի, այսինքն բարձր պատասխանատվությամբ կառավարության շրջանակներում։ Սա շատ կարևոր է, որովհետև առանց դրա իսկապես լրիվ անորոշություններ են։ Հաջորդով կուզի խոսել։ Կարելի է
Կարինե Մանուկյանն եմ, Գավառի համայնքապետարան։ Կարինե ջան, միջև դա Ղարիբը մի հատ հարց թող տա, հետո Շնորհակալություն, ես ճիշտն ասած կարող է դա լինել եւ հարց եւ առաջարկ։ Իհարկե, արդեն գործընկերների խոսքերից ակնհայտ է, որ մենք կարիքների գնահատման անհրաժեշտություն ունենք համապարփակ եւ կարճաժամկետ ու երկարաժամկետ լուծումների մշակման եւ կառավարության եւ համայնքների մակարդակով։ Ես ուղղակի ուզում եի հասկանալ մյուս կողմից հարցի դիտարկմանը։ Օրինակ մեր համայնքները ունեն այսպես ռեսուրսների քարտեզագրման որոշակի աշխատանքներ կամ եթե չեն կատարել, միգուցե սա լինի առաջարկ, որ կարողանան, ասենք, համայնքների միությանը նաև ներկայացվեն, թե ինչ ռեսուրսներ ունի համայնքը այս պահին, որ կարող է այդ խնդիրների լուծման համար բազա հանդիսանալ, սկսած նույն անշարժ գույքից մինչև համայնքի բյուջեում որոշակի հատկացումներ նախատեսելուց։ Իհարկե համայնքի բյուջեի մասին խոսեցինք արդեն, որ ասենք հաջորդ տարում նախատեսված է, ինչի համար եմ սա հարցնում, որ երբ որ մենք որոշակի ծրագրերի, այդ թվում նաև միջազգային դիմելիս, կարևոր է հասկանալ, թե համայնքներում այս պահին ինչպիսի ռեսուրսներ կան, որ կարող են տրամադրվել, ասենք, այդ նույն արցախցիների խնդիրների լուծմանը։ Ղարիբ ջան, դա կարողությունների հետ կապված փոխկապակցված հարց է ու այդ կարողությունները համայնքներում դեռ շատ զարգացած չեն ու ցանկացած նման դեպքում միշտ արտաքին փորձագիտական աջակցություն է պետք գալիս, որպեսզի պրոֆեսիոնալ առումով դա նման ծրագրեր մշակվեն։ Օրինակ, եթե ունենք համայնքներ, որ ունեն ինդուստրիալ զոնաներ, ինդուստրիալ շինություններ, որոնք կարան վերածվեն բնակ ֆոնդի, հա, դա լուրջ մասնագիտական նախագծային ծրագրային գնահատման կարիք ունեցող բաներ են, որ պահանջում են լավ փորձագետների ներգրավում ու դրա համար մեր արտասահմանյան ու միջազգային գործընկերների ներգրավվածությունը կարևոր է լինում։ Հիմա Կարինեին լսենք, խնդրեմ Կարինե։ Ես Կարինեն եմ, Գավառի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարն եմ, ողջունում եմ բոլորիդ եւ լսելով մեր գործընկերներին հասկացա, որ ինչպես մյուս համայնքներում մեր մոտ էլ խնդիրները նույնն են։ Արցախից ժամանած մեր համաքաղաքացիները առաջի իսկ օրվանից ապահովել են բնակարանով, սնունդով, հագուստով եւ այդ աջակցությունը կազմակերպվել է մեր կողմից ձևավորված աջակցության կենտրոնի գործունեության շնորհիվ։ Աջակցության կենտրոնին օգնել են ինչպես մեր համաքաղաքացիները, այնպես էլ բարերարները։ Սերտ համագործակցություն ենք ունեցել Գեղարքունիքի մարզպետարանի հետ, որը նույնպես տրամադրել է հագուստ, սնունդ, այն ինչի կարիք մենք ունեցել ենք։ Այժմ մեր համայնքում ունենք 75 ընտանիքներ Արցախից ժամանած, հիմնականում վերադարձել են եւ որքան հասկանում ենք այս 75 ընտանիքները ցանկանում են բնակվել, շարունակել իրենց բնակությունը մեր համայնքում, որովհետև իրենք զրկված են ընտանիքներից եւ իրոք այժմ խնդիր է մեզ համար նրանց կեցության, ինչպես կեցության հարցը, այնպես էլ էլեկտրաէներգիայի, գազի, վարձավճարների հարցը։ Իրենք հիմնականում բնակվում են առանցին բնակարաններում, որոնց տերերը մի մասը մեզ մոտ են, մի մասը արտերկրում են եւ ճիշտ է, ոմանք ցանկանում են արդեն տեղափոխվել վարձավճարով բնակարաններ են ճարում, տեղափոխվել այլ բնակարաններ, որովհետեւ մեզ մոտ, ինչպես գիտեք, բարձրլեռնային քաղաք է Գավառը, բարձրլեռնային է եւ մեզ մոտ շատ ցրտաշունչ է ձմեռը եւ իրենց կեցության հետ կապված մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, վառելիքի խնդիր, ունենք նաեւ իրենց աշխատանքի տեղավորման խնդիր, ինչպես մեր գործընկերները նշեցին, նրանք մեծ ցանկություն ունեն աշխատելու, իրենց կեցությունը
ապահովելու համար։ Արդեն ստացել ենք մոտավորապես 30 երեխայի հայտ նախադպրոցական հաստատություններ հաճախելու համար։ Այդ դա նույնպես մեզ համար խնդիր է, չգիտենք ինչ ձևով պետք է նրանք հաճախեն մանկապարտեզ, երբ մեզ մոտ յուրաքանչյուր խումբ հաճախում է 12 երեխա, ըստ երևույթին պետք է նախատեսենք նոր բյուջեով նոր խմբերի ձևավորում, այդ պարագայում արդեն դուրս են մնում մեր նախադպրոցական կրթություն հաճախող մյուս երեխաները, որովհետև մեր բյուջեի հնարավորությունից ելնելով մենք չենք կարող նոր խմբեր ձևավորել, դա ևս մեզ մոտ խնդիր է, եւ քանի որ մենք ևս ինչպես Նորայրը նշեց, բավականին մեծ գումար տրամադրեցինք համայնքական հիմնադրամին, այժմ բյուջեով մենք չենք կարող շատ բաներ պլանավորել եւ շատ խնդիրներ, որոնք բարձրաձայնեցին մեր գործընկերները հիմնականում նույնն են, այսպես էլի տեսնենք ինչպես կարող ենք հոգալ իրենց խնդիրները եւ առաջնահերթ ամենամեծ խնդիրը մնում է էլեկտրաէներգիայի խնդիրը, որտեղ մարդիկ իրենց բնակարանները տրամադրել են, մեզ մոտ նոյեմբեր ամիսը եղել է բավականին ցրտաշունչ եւ բավականին ծախսեր են կատարվել, այժմ բնակիչները կանգնել են փաստի առաջ, չգիտեմ ինչպես են վճարելու այդ կոմունալ գումարները։ Հատկապես որ նշվեց մեզ մոտ մենք տրամադրել ենք այն անձանց ցուցակը, ովքեր բնակվել են օժանդակ դպրոցում եւ առանցին բնակարաններում, իսկ համատեղ բնակության պայմաններում այս հարցը դառնում է բավականին մեծ խնդիր։ Շնորհակալություն Վանուհի Բարեղամյան։ Բարև ձեզ։ Հա, շնորհակալություն ներկայացնում Հրազդանի համայնքապետարանը տնտեսական զարգացման հարցերով պատասխանատուն եմ։ Ոնց հասկացա, լսելով բոլորին, բոլոր համայնքներում նույն խնդիրներն են, նույն խնդիրներին ենք բախվել, բայց պատվով փաստորեն բոլորս դուրս ենք եկել։ Ուզում եմ նշել, որ այս ընթացքում Հրազդան համայնքը ընդունել է ավելի քան 3000 արցախցի, բայց արդեն 1000 հոգի գնացել են Արցախի Հանրապետություն, 2630 հոգի ավելի ստույգ մնացել են Հրազդանում, կարծում եմ հենց 2000-ն էլ հենց կմնան, ուզում եմ նշել առկա խնդիրները, նշվեց կոմունալները, որ այս պահին գլխավոր խնդիրն է համարվում, հաջորդը արդեն այս անորոշությունը, իհարկե խնդիր չունենք սնունդի, հագուստի, այլ օգնություն տրամադրելու, որովհետև համագործակցում ենք թե մարզպետարանի, թե հասարակական կազմակերպությունների, թե անհատների հետ, ու սնունդ բաժանելու հետ կապված խնդիր չունենք, բայց չգիտենք ինչքան պետք է շարունակվի այդ օգնություն տրամադրելու ընթացքը։ Հաջորդ խնդրին ուզում եմ անդրադառնալ հետևյալին, որ եթե զոհվածների կամ վիրավորների ընտանիքները այս պահին կարողանում են օգտվել պետական աջակցությունից, ապա անհետ կորածների ընտանիքների համար, չգիտեմ, ինչ-որ ծրագիր չկա պետական աջակցություն ստանալու, այսինքն իրանք հիմա անորոշության մեջ են։ Ուզում եմ այդ հարցը բարձրացնել, չգիտեմ այդ հարցը ինչպես պետք է լուծվի, որովհետև շատերի ծնողները անհետ կորած են կամ չգիտեմ երեխան անհետ կորած է, այդ ընտանիքը ծանր կարգության մեջ է։ Երևի այսքանը, իսկ մնացած խնդիրներին արդեն բոլորը անդրադարձան, չկրկնվեմ թերևս։ Շնորհակալություն։ Էլի ցանկացողներ կան, թե ամփոփենք արդեն։ Պարոն Երիցյան կարելի է։ Այո, խնդրեմ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն այս հարթակը ձևավորելու համար, ողջունում եմ իմ բոլոր գործընկերներին։ Ես Սիսիանի համայնքի ղեկավարի տեղակալն եմ։ Հիմնականում կոորդինացրել ենք այս գործունեությունը, չեմ ցանկանում կրկնվել, ինչ որ իմ գործընկերները ասեցին, պատմեցին արդեն անցած այս փուլի մասին, COVID-ից սկսած։ Ուզում եմ մի քիչ ավելի մեկ այլ տեսանկյունից այս ամեն ինչը շատ հակիրճ ներկայացնել։ Ժորժ ջան, բոլորիս խնդիրները, կոմունալ, սնունդ բաժանել, այս ամեն ինչը դա մեր տեսանկյունից նայվող խնդիրներ են։ Մենք
քանի որ խիստ մասնագիտական կառույցներ չենք այս գործընթացներում, չեն կարողացել գնահատել շահառուների տեսանկյունից խնդիրների մասին։ Խնդիրները չեն կարողացել գնահատել։ Օրինակի համար ես բոլորին գրեթե լսեցի, փորձեցի շատերին լսել, ոչ մեկից մոտ հոգեբանական, մասնագիտական խիստ բժշկական, շարժողական խնդիրներ ունեցող, լսողական սարքերի լսողական խնդիրներ ունեցող, այսինքն այն խնդիրները, որոնք որ խիստ մասնագիտական խնդիրներ են, որևէ մեկը իմ լսածով չարձագանքեց այդ խնդիրների մասին։ Բոլորի մոտ սնունդ, հիգիենիկ պարագաներ, հագուստ, կարծես թե ապահովված է եղել, օրինակ մեր օրինակով մենք բյուջեից որևէ ծախս չենք արել, համագործակցել ենք տարբեր կառույցների հետ, քույր քաղաքների հետ, սիսիանցի արմատներով այս պայն արտասահմանում բնակվողների հետ ու որևէ խնդիր առեսօր դեռ մի ամսվա պաշարել ունենք, որևէ խնդիր չկա, կարող է շատ էլ պաշարել լինի։ Խնդիրը խիստ մասնագիտական գործունեությանն է վերաբերում, որը պետական կամ համապատասխան մարմինները չներգրավվեցին այս գործընթացի մեջ։ Մենք ունենք 1000 կամ 3000, թիվը կարևոր չի, թեկուզ մեկ մարդ, որին պետք է մասնագիտական գնահատվեր։ Այսինքն այս ընտանիքը կամ այս մարդը ինչ խնդիրներ ունի, սկսած հոգեկան, սկսած հոգեբանական, սկսած այդ սթրեսային վիճակը, մենք փորձեցինք համագործակցել քաղծառայողների հետ, Արցախի քաղծառայողների, ովքեր որոնտեղ աշխատել են, պաշտոններ են զբաղեցրել, կանանց մայրերի հետ, 90%-ը չցանկացան ներգրավել այս process-ները, որովհետև հոգեբանական լուրջ խնդիրներ ուներ։ Հա, մի քանի անգամ փորձեցինք խոսել, բայց քանի որ մենք մասնագետներ չենք, տենց էլ չստացվեց այդ համագործակցությունը իրանց ներգրավել որպես կամավորներ, իրանք շատերին ճանաչում էին, փորձեին կոորդինացնել, կազմակերպել։ Քաղաքականությունը պետական, մենք խոսում ենք մարդկանց աշխատանք տալու, բնակությամբ, ինչ որ բնակավայր ապահովելու, բայց որևէ հայցակարգ չկա, որ հիմա մենք այդ մարդուն բնակեցնենք, ենթադրենք Սիսիան քաղաքում, սա ընդհանուր քաղաքականության մեջ է, թե պետք չի իրան բնակեցնել Սիսիան քաղաքում, ենթադրենք պետք է հետ տանել Արցախ կամ տանել սահմանամերձ մի տեղ բնակեցնել։ Մենք որ կետից պետք է ընդհանուր հայցակարգի որևէ, այսպես ասած, ամենյուրաքանչյուրս մեր գործողությունը իրականացնենք։ Արել ենք առաջին փուլում, սկսած սեպտեմբերի 28-ից, երբ որ առաջին մարդիկ եկան, տարերայնորեն չենք կարողացել համակարգված անել, քանի որ մենք դրա, այսպես ասած, տերը չէինք, այդ գործողությունների մասնագիտական կառույցները չլծվեցին, չկցվեցին։ Հիմա մնացածների մասով նորից եմ ասում, իմ կարծիքով, մեր համայնքի փորձը ուսումնասիրելով, մենք իրանց հետ հետագայում էլ եթե աշխատենք թեկուզ սնունդ տալով կամ դրամական աջակցություն տալով, մենք իրանց խնդիրը չենք լուծելու։ Իրանք այսօր հասարակության ինտեգրվելու խնդիր ունեն։ Տարբեր կառույցների առաջարկեցի եկեք երեխաների զբաղմունքի կենտրոններ բացենք։ Ոչ մեկ չարձագանքեց, որովհետև բոլորը մտածում են, որ վաղը կամ այսօր այս բոլոր մարդիկ հետ են գնալու, բոլոր երեխաները հետ են գնալու իրաց տները։ Բոլոր կանանց համար առողջապահության ուսումնասիրության, երեխաների սկրինինգի առաջարկություն արեցի հիվանդանոցի, որ եկեք բոլորին ուսումնասիրեն, ժողով կարա լինի համաճարակներ ու միջալյոց Սիսիանում լուրջ COVID բռնկվեց այդ փուլում, որը նույնպես խիստ լոկալ մակարդակի մնաց այդ հարցը։ Իմ առաջարկությունը հետևյալում է, սա պետք է ինստիտուցիոնալ մոտեցում, համակարգված մոտեցում, որպեսզի մենք հետագա խնդիրները այս մարդկանց ոչ միայն լուծենք սնունդ կամ կոմունալ վճարել չվճարելու առումով, այլ մարդու արժեքների, մարդը որպես ինքը իրան մեր բնակավայրում, հա, լավ զգա կամ զգա ընդհանրապես մեր բնակավայրում որպես մեզնից մեկը, այդ ինտեգրելու process-ում ինչ ենք անելու։ Պարոն Երիցյան, ես նորից եմ կրկնում, սա համայնքների վրա դրվելիք բեռ չէ, բայց դրվեց, հիմա գոնե պետք է մենք համապատասխան պատկան մարմիններին բերենք այս դաշտ։ Լավ կլիներ այս քննարկման, ես չգիտեմ, գուցե սա համայնքների համար է, բայց մի քննարկում ենք կազմակերպենք սոցիալ նախարարության, համապատասխան ծառայությունների ներկայացուցիչների, որ տեսնենք իրանք ինչի չեն մասնակցում, այս սոցիալական Սիսիանում 2-3 կառույց կա սոցիալական, պետական ծառայություն, ինչի չեն մասնակցում այս գնահատման գործընթացում։ Ու նաև մենք չունենք ընդհանուր համակարգ, ես մարդ գիտեմ, մենք
միգրացիոն թերթիկ ենք լրացրել։ Հետո տվյալ մարդը նաև միգրացիոն թերթիկ ունի վայքում, տվյալ մարդը միգրացիոն թերթիկ ունի տարբեր բնակավայրերում։ Լավ չլիներ մի համակարգ, որ մենք տեսնենք, որ այս մարդուն մենք սնունդ ենք տալիս, մի ժամ հետո գնում է վայքում էլ սնունդ ստանում։ Հարցը սնունդը չի, խնդրում եմ ճիշտ հասկացեք։ Չլինի համակարգ պետական մի հատ մոտեցում, մի ընդհանուր բազա կամ սոցիալ-նախարարությունից կամ որևէ կառույցից, որ մենք լրացնենք այս տվյալները ու սա իդենտիֆիկացվեր կամ տարեն խնդիրը, որը կփորձենք լուծել, կամ գոնե խնդիրը արձանագրեինք մենք։ Սիսիանում մեր 3000-ից ավել մարդ է եկել գնացել, այս պահին 1000-ից ավել մարդ ունենք, հիմնական երեխաները չեն ցանկանում հաճախեն դպրոց, ես չգիտեմ մյուս համայնքներում ոնց որ թե նույնիսկ մանկապարտեզների համար են գրանցված, բայց մեր մոտ չեն ցանկանում այցելեն դպրոց, որովհետև յուրաքանչյուրը մտածում է վաղը կամ մյուս օր ինքը հետ է գնալու կամ իր ծննդավայրը Արցախ կամ գնալու է Երևան կամ ավելի բարեկեցիկ համայնք, որովհետև Սիսիանն այն գրավիչ համայնքներից չի, որ մարդը ցես ցանկանում է երկար տեղ ապրել։ Կառուցվածքային ինստիտուցիոնալ մոտեցում է պետք, թեկուզ այսուհետև հետագա մարտահրավերներին դիմակայելու համար մեզ անհրաժեշտ է ընդհանուր մշակված հայեցակարգեր, թե որ process-ին, որ մարմինն է կցվելու, որ մարմնին եւ ոնց որ չեմ սխալվում մեր Չարենցավանի գործընկերն ասեց ամբողջ համայնքապետարանի աշխատակազմի ուղղությունը փոխվել է Ցավոք սրտի մեր մոտ էլ է տենց եղել, բայց մենք չենք կարա լավ անենք այդ գործը, քանի որ մենք դրա մասնագետը չենք Ժողովուրդ ջան։ Շնորհակալություն, չէի ուզում շատ սուր ավելի խոսել, բայց ինչ որտեղ տենց ստացվեց։ Շնորհակալություն, ոչ թե սուրը, այլ շատ առարկայական։ Մենք դրա մասին ենք խոսում, որ ըստ էության մենք էլ չենք կարողանում գտնել այն պետական պատասխանատուին, նախարարին կամ նախարարությանը, որը այդ բոլոր հարցերի պատասխանը կվերցնի իր վրա։ Մանավանդ որ դա առանձին նախարարության խնդիր էլ չի, դա կառավարության քաղաքականության խնդիր է, ու իսկապես շատ հստակ պատասխանատվություն վերցնելու հարց կա։ Ես իմ խոսքի մեջ էլ ասացի, որ հաշվառման ռեեստրի խնդիր էլ գոյություն ունի, այդ ամեն ինչը։ Հիմա այն ինչ որ մենք խոսեցինք, դրանք իհարկե կարճաժամկետ ամենօրյա աջակցության խնդիրներն են, բայց պիտի հասկանանք, որ անկախ նրանից թե պետությունը, իսկ մենք այս երկխոսության հիման վրա անընդհատ ենք փորձելու, փորձում հասկանանք, թե ի վերջո ինչ լուծումներ կտրվեն ու մեր աջակցություններ կտանք։ Բայց միևնույնն է մենք որպես տեղական իշխանություններ չենք կարող փախչել, խուսափել այդ խնդիրների լուծումից ու եթե ունենք միջնաժամկետ կամ երկարաժամկետ խնդիր ինտեգրացիայի, ապա պիտի փորձենք դա գոնե տեղական մակարդակում ինչքան հնարավոր համակարգված անել։ Հենց պետական կառավարման համակարգում լույս վառվեց կոորդինացված միասնական քաղաքականությամբ մենք անմիջապես կկառչենք դրանից։ Այս պահին մենք նաև ինքներս ենք փորձում փորձագետների հետ մշակել կարիքների գնահատման ոչ շատ պրոֆեսիոնալ, բայց հարցման սերվերմանկիով որոշակի տվյալներ հավաքագրելու համար, բայց նաև կրկնում եմ մեր միջազգային գործընկերների հետ, նաև ֆրանսիական կառույցների հետ այդ գոնե միջնաժամկետ հեռանկարում ինտեգրման նույն նախադպրոցական տարիքի երեխաների մշակութային կրթական բիզնես առումով որ գործեր ստեղծեն փոքր տնտեսություններ օրինակ նույն գյուղաբնակները որոնք որ տեղափոխվել են Հայաստան գյուղաբնակ վայրերում այսինքն շատ ճիշտ նկատեցիք ես էլ դրա մասին ասացի կարիք կա պետական մի հատ ընդհանուր կալպակի տակ հասկանալ թե այս մարդկանց որտեղ ճիշտ տեղաբաշխել Այսինքն որ բոլորը կձգտեն Երևան կամ ասենք խոշոր քաղաքներ, որտեղ որ ավելի հեշտ է ապրելը, բայց պետք է իրենց նախկին կաթուցաձևին մասնագիտացմանը համապատասխան տեղերում տեղաբաշխվել, միգուցե նաև գյուղերում բնակություն հաստատելու ճանապարհով, ինչ որ դատարկող գյուղերում եւ այլն։ Այս իմաստով անելիք շատ է։ Մենք կփորձենք եւ այս քննարկման բարձրացած հարցերը շատ արագ ամփոփել։ Պարոն Երիցյան, ներողություն միջև ամփոփելը, եթե կարելի է երկու բառ, հա, համաձայն եք։ Ես կուզենայի անդրադառնալ ուղղակի, որպես իմ համար էլ ինքը հետաքրքիր, իրոք նույն են խնդիրները, էլ չեմ ուզում խնդիրներին ասա։ Այն առաջարկները, որոնք վերաբերվում են կոնկրետ հստակեցնեն դերակատարներին, ամենաշատ ճիշտ են։
Եվ ինչպես ես նշեցի սկզբից, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, այսինքն կառավարությունը իդեմս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, այստեղ բարձրացված հարցերի 70 չէ, 90%-ը սոցիալական են, դրա համար նախատեսել են կարիքների գնահատումը մասնագիտական պրոֆեսիոնալ մակարդակի միջազգային կառույցի UNICEF-ի հետ, ՄԱԿ-ի UNICEF-ի հետ։ Ու այդ կարիքների գնահատումը, ինչպես նշեց մեր Սիսիանի գործընկերը, իրականացվելու է Հայաստանի ամբողջ մարզերով, ասեցի, ու իրականացնելու են նախկին փարոս ասած, ասենց ասեմ, սոցիալական աջակցության տարածքային մարմինները, այսինքն ստե մասնագիտական մոտեցում է լինելու։ Այդ ամբողջ կարիքները հավաքագրվելու է, կարիքները վերաբերում է 3 բլոկի՝ կրթական, առողջապահական եւ սոցիալական։ Այսինքն այստեղ համակարգային մենք առաջնային դաշտը, նույնիսկ առաջնային չէ, դաշտը փակում ենք եւ սոցիալական բլոկի իր ամբողջ ներառելու է նաեւ զբաղվածության խնդիրների եւ երկարաժամկետ ինտեգրման։ Այն ինչ որ սկզբից ես նշեցի, այստեղ այդ ամբողջը կազմակերպելու ուղղակի մենք փորձելու ենք գոնե հունվարին ունենանք գնահատված շուրջ 23000 ընտանիք, դա եթե բազմապատկենք միջին ասված 4-ով պատկերացրեք ինչքան անձ է լինելու եւ այնտեղ բլոկերը կլինեն եւ արցախցիներ եւ մեր սոցիալապես անապահովները եւ պատերազմից տուժած ընտանիքները։ Այստեղ ամբողջ խնդիրը կմնա, որ իմանանք համայնքի վրա, նորից եմ ասում են երկարաժամկետ ծրագրերը ինչ են դնելու, պետությունը ինչ է անելու։ Եվ պարոն Երիցյան, մի առաջարկ կխնդրեի, որպես դուք ներկայացուցիչ անպայման, որ սոցիալ նախարարությունը կլինի կամ այն գերատեսչությունը, որ կզբաղվի տարբեր բլոկերով, պարտադիր համայնքների հետ որպես կիրառող, որպես իմպլեմենտացիա անող անպայման հաշվի նստեն։ Այնպես չստացվի քաղաքականություն մշակվի, իմպլեմենտացիայի ժամանակ մենք ունենանք բազմաթիվ խնդիրներ, որոնք լոգիստիկ տեսանկյունից կարող է իրանք ուղղակի հաշվի չառնեն ու համայնքը թե ֆինանսական, թե մարդկային ռեսուրսներով փաստի առաջ կանգնի։ Այստեղ ես շատ կուզենայի, որ դուք անպայման դրան ուշադրություն դարձնեք, որովհետև նույնիսկ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը հիմա գումարներ է տրամադրում արցախցիներին, գիտեք 300,000, 68,000, իմ համար հետաքրքիր է դա կառավարվում է այդ գումարները, այսինքն մենք մարդկանց տալիս ենք ու ինչ է լինում։ Միգուցե օգնենք հենց մարզերում իրանք փորձեն ինչ-որ հոր գնեն, տուն գնեն, որտեղ եթե 7-8 հոգանոց ընտանիքը 300,000-ով ինքը բավականին լուրջ գումար է կանգնում։ Իսկ մարզի համար ինքը կարող է նույնիսկ կեցության հարց լուծի, որտեղ սոցիալական բնակարանաշինությունը համայնքը երբեք չի կարող ինքնուրույն լուծել, դա կառավարության հետ շատ հստակ ծրագիր պետք է լինի եւ այստեղ պետք է իմ կարծիքով ընդհանրապես վարձով բնակվողները հարկվեն, այսինքն ովքեր որ եկամուտ ունի դրանից, դա բյուջետ ձևավորվի, որը գնա սոցիալական բնակարանաշինությանը։ Դա առաջարկ է իմ կողմից, ես չգիտեմ ոնց կանցվի։ Այսինքն այդ սև շուկանե պետք է գա ինքը օրինական դաշտ, որի հիմա վրա մենք կարողանանք սոցիալական բնակարանաշինություն ունենալ։ Եթե մենք որոշում ենք մարդկանց տանք ժամանակավոր կեցության տեղ, թե ինչ որ արժանինքների կամ սոցիալական կարգավիճակի համար առաջնահերթություններ տանք ինքը բնակարան ունենա, այստեղ էլ կառավարությունը պետք է հստակ դիրքորոշում ունենա, բայց ել եմ խնդրում անպայման համայնքների հետ համահունչ այդ ծրագրերը իրականացնի որպես իմպլեմենտացիա կիրառող։ Շատ եմ խնդրում պարոն Երիցյան, այս հարցը անպայման պատրաստենք միասին ծրագիր գրելու, քաղաքապետարանը Երևանի ամեն տեսանկյունից կոնկրետ այս ծրագրերի վերաբերյալ պատրաստ է։ Այն որ պետական ինստիտուտը սկսել է մասնագիտական կարիքի գնահատում, համայնքները պիտի օգնեն, որ դա իրականանա, մենակ չլինի, այնպես որ թղթի վրա լրացնեն, ինքը մեզ որպես ինֆորմացիա արդյունավետ չլինի։ Եթե ինֆորմացիան ճիշտ չեղավ, մենք ոչ մի ծրագիր իրական չենք կարող ուղղակի գրել, ներկայացնել։ Այստեղ համայնքների դերը շատ կարևոր է, որպեսզի ճիշտ ինֆորմացիա հավաքվի։ Այսքանը շատ շնորհակալություն, իմ համար էլ շատ հետաքրքիր էր, իմ համար առաջի անգամ էր այս ամբողջ ֆորմատով մասնակցելը։ Իրոք ինձ թվում է համայնքները որ միանան, ավելի շատ հարցեր կլուծեն, քանի որ միշտ հարց խնդիրը բարձրացնողները մենք պետք է լինենք։ Մենք ենք շփողները։ Շնորհակալություն, ես ներողություն եմ խնդրում իմ գործընկերների անունից մի քանի հարց բարձրացնեմ պարոն Երիցյան ձեր թույլտվությամբ։ Առաջինը համայնքներին այսպիսի հարց, այս խնդիրների ուղղությամբ, որոնք դուք բարձրացիք, մեր Նարեկը ուզում է տեղեկանալ արդյոք միջազգային կազմակերպությունների հետ կա աշխատանք, կոնկրետ այդ խնդիրների ուղղությամբ, որ համայնքներում են, որ միջազգային կազմակերպություններ են աշխատում այս խնդիրներով, դա առաջին հարցը, կխնդրեմ արձագանքել, եւ երկրորդ խնդրանքը, եթե ինչ-որ դժվարություն չի ներկայացնում, 2-3 րոպեով բոլորը ձեր տեսախցիկները միացնեք, որպեսզի նաեւ տեսանելիությունը հետո մեր հանդիպումը կարողանանք ապահովել։ Արագ ջան, ես կարծում եմ հիմա որ շատ արդեն 1.5 ժամ քննարկում ենք, որ շատ չի երկարի,
Հիմա այդ միջազգայինների ներգրավվածությանը մանրակրկիտ չանդրադառնանք ըստ համայնքների նրա դա կա ու միջազգային հատկապես ՄԱԿ-ի մասնագիտացված մի քանի կազմակերպություններ ու մեր արտաքին գործընկերները բավական շատ ներգրաված են հիմա միջև ամփոփելը Վահագն Պետրոսյանին մեր փորձագետին իրավաբանին ձայնը տանք խնդրեմ Վահագն Շնորհակալություն բարև ձեզ Պարոն Ելցյան մենք եւս ողջունում ենք այս ձևաչափով եւ առավելապես այս թեմայով քննարկում կազմակերպելը շատ հաճելի է եւ օգտաշատ լսել համայնքների թիմերի եւ աշխատակազմների ներկայացուցիչների դիրքորոշումները հետ պատերազմյան իրավիճակի եւ համայնքների թիմերի կողմից իրականացված աշխատանքների մասին Կիսում եմ գրեթե բոլոր մասնակիցների կարծիքները առավելապես Սիսիանի փոխքաղաքապետ պարոն Իվանյանի եւ Երևանի քաղաքապետանի սոցիալական հարցերի վարչության պետի կարծիքը եւ այս ամեն ինչի արդյունքում իմ կարծիքով եզրահանգումը պետք է լինի այն որ Հայաստանի Հանրապետությունում տիրող իրավիճակից դուրս գալու համար անհրաժեշտ է մեկ միասնական քաղաքականություն կոնկրետ հայեցակարգի մշակում եկեք բոլորս իրար չխաբենք եւ եզրահանգում այս մասով այն է որ պետական լիազոր մարմին պետք է ճանաչվի բացառապես տարածքային կառավարման նախարարությունը որովհետեւ վերջինս ունի այն գործիքակազմերը որոնց միջոցով կարող է ազատ աշխատել համայնքների թիմերի հետ չմոռանալով սոցիալ նախարարության եւ մյուս գերատեսչությունների կարեւորությունը բայց այդ համակարգող գործառույթը պետք է դրվի կառավարության համապատասխան որոշմամբ տարածքային կառավարման նախարարության վրա խնդիրների մասին ես ամփոփ ներկայացնեմ որ այս տիրող իրավիճակը չի առաջացել միայն պատերազմի հետևանքով տարիներ շարունակ բոլորս թեմ կհարում ենք որ լիազորությունների ապակենտրոնացման ցածր մակարդակ կա եւ այսօր մենք վայելում ենք դրա պատուղները ինչու որովհետեւ հարցնում ենք իսկ որոնք են թիմերի լիազորությունները բանից բարձրում է թիմերը լիազորություններ չունեն բայց ամեն ինչ անում են թիմերը իսկ եթե թիմերը լիազորություններ չունեն սակայն անում են իրենք հարց է առաջանում իսկ ինչ միջոցներով են անում կամ ինչի հաշվին են անում Օրինակ ես վստահ եմ որ շատ դեպքերում համայնքների կողմից իրականացվող ծրագրերը իրականացվում են հենց համայնքի բյուջեի միջոցների հաշվին որոնք նախատեսված են կամ կարող էին նախատեսված լինել այլ նպատակներով կոնկրետ համայնքային խնդիրների լուծման համար Իմ մոտ հարց է առաջանում բարոյական համատեքստը թողնելով մի կողմ արդյոք արցախցիների հարցով զբաղվելը համայնքային խնդիր Ինքը ազգային խնդիր է եւ պետական խնդիր է Եվ եթե մենք այսօր իրավական պրակտիկայում այն դարձրել ենք համայնքային խնդիր ուրեմն պետք է մենք պետությունից ակնկալիք եւ պահանջ ունենանք ապահովելու հնարավոր ռեսուրսներով եւ գործիքակազմերով Ոչ միայն ֆինանսական ռեսուրսների մասին է խոսքը, այլ նաև հետագայում այս գործողություններից հնարավոր է որ առաջ կա պատասխանատվության խնդիր։ Իսկ մենք գիտենք, որ համայնքներին պատասխանատվության ենթարկելու համար ինչպիսին է գործնական կյանքը։ Երբ որ անդրադարձ է կատարվում պատասխանատվության ենթարկելու։ Այս իմաստով շատ կարևոր է օրենսդրական կառուցակարգերի սահմանում։ Երրորդը մենք գիտենք, որ օրենքով Զոհված զինծառայողների ընտանիքներին աջակցություն ցուցաբերելը համարվում է պետության կողմից պատվիրակված լիազորություն։ Մասնավորապես տեղական ինքնակառավարման մասին օրենքի պաշտպանության բնագավառում համայնքի ղեկավարին վերապահված լիազորություն։ Սա եւս չի իրականացվում այն բարձ պատճառով, որ կառավարության կողմից չկա սահմանված պատվիրակված լիազորությունների իրականացման կարգ եւ պետական բյուջեում Այս լիազորության գծով երբևէ ֆինանսական հատկացում չի արվել։ Ժամանակն է, որ պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություն կատարվի եւ այս դասակարգման տողով համայնքներին հատկացվի ֆինանսավոր։ Հաջորդը, որը պետք է այսօրվա հանդիպման եւ առհասարակ համայնքների միության
կողմից ներկայացվող առաջարկությունների փաթեթումներ արվի, այն է թե ինչպես է հաշվարկվելու 2021 թվականի ֆինանսական համահարտեցման դոտացիա։ Այսինքն համահարտեցման դոտացիայի գործոն է համարվում բնակիչները առաջին հերթին բնակչության թվականակը, իմ կարծիքով պետք է լուծումներ գտնել համահարտեցման դոտացիայի մեխանիզմներում ժամանակավոր փոփոխության կամ ինչու՞ չէ նաև մշտական փոփոխության 6 գործոնների շարքում լրացվի 7-րդը Արցախահայության կոմպոնենտով եւ ըստ համայնքների օրինակ թվարկվեց Երևան, Արտաշատ, Հրազդան, Չարենցավան, Մասիս, որոնք հազարաբովյան, այսինքն հազարների է հասնում։ Այս պարագայում պետք է նաև ֆինանսական համահարտեցման սկզբունքների մեջ փոփոխության անհրաժեշտություն առաջանա եւ պետք է օրենքում եւս փոփոխություն կատարվի։ Հաջորդ քաղաքականությունը, որը իմ կարծիքով պետությունը պետք է առաջ տանի եւ իմ կարծիքով համայնքների միությունը սրա մասին պետք է բարձրաձայնի, դա հրաժարվել Երևան համայնքից եւ արբանյակային համայնքներից Արցախից տեղահանվածների բնակեցման քաղաքականությունից։ Ինչու՞։ Որովհետեւ Սահմանադրության 186-րդ հոդվածով պետության առաջ դրված է տարածքային համաչափ զարգացման խնդիր։ Հիմա մենք այս գործողություններով տանում ենք արդյոք համաչափ զարգացման, բնականաբար ոչ, սա անհամաչափ զարգացման է տանում։ Իսկ ինչու եմ ես խոսում հիմա տարածքային համաչափ զարգացումից, միգուցե ձեզանից շատերի մոտ հարց կառաջանա, այս մարդն ինչ ասում։ Բայց հավաստիացնում եմ ձեզ, որ Արցախից տեղահանվածների բնակեցումը իրեն բնորոշ եւ իրենից ենթադրվող սոցիալական, տնտեսական ծրագրերով բերելու է այո տարածքային համաչափ զարգացման, այսինքն կոմպոնենտ է պարունակելու իր մեջ։ Հետևաբար, առանց այդ էլ գեր ծանրաբեռնված Երևանը եւ Երևանամերձ քաղաքները չպետք է հանդիսանան այն օբյեկտը, որտեղ լուծվելու են տեղահանվածների հարցերը, ինչու՞ չէ նաև բնակարանային հարցերը։ Եվ այստեղ նորից գալիս ենք այն կարևոր եզրահանգմանը, որ անհրաժեշտ է ազգային մակարդակով ռազմավարության կամ հայեցակարգի մշակում, որն իրենից պետք է ենթադրի գործողությունների ծրագիր։ Իսկ այդ գործողությունների ծրագրում, ինչպես հարգարժան Լուսինեն Երևանի քաղաքապետարանից նշեց, պետք է հստակ լինեն դերերի բաշխում, դերակատարների, գործառույթների, լիազորությունների սահմանում։ Առանց այդ գործողությունների ծրագրի, ինչքան էլ սոցիալ-նախարարությունը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը կարիքների գնահատում անեն, այդ կարիքների գնահատումը ենթադրում է գործողություններ, որպեսզի գնահատված կարիքները, վերհանված կարիքները լուծվեն։ Դրա համար միաժամանակյա անհրաժեշտ է, որ մշակվի այդ հայեցակարգը, որի անբաժանելի մասը պետք է լինի գործողությունների ծրագիր։ Կրկնում եմ, իմ կարծիքով բոլորդ համամիտ եք լինելու, որ այդ գործողությունների ծրագրով պայմանավորված բոլոր միջոցառումների համակարգումը պետք է դրվի տեղական ինքնակառավարման բնագավառի պետական լիազոր մարմնի վրա։ Դա տարածքային կառավարման նախարարությունն է, որը ոչ միայն իմ կարծիքով, այլ միջազգային պրակտիկայի եւ ներհայաստանյան պրակտիկայի համատեքստում մշտապես եղել է համակարգող շտաբի գործառույթ իրականացնող մարմին։ Չգիտես ինչու այսօր դեռևս այդ մարմնի վրա որևէ գործառույթ դրված չէ։ Շատ կարող եմ խոսել, շատ չեմ ուզում խոսել, պարոն Երիցյան, հարգելի մասնակիցներ, բոլորս էլ քաջ գիտակցում ենք, առավելապես դուք եք շատ լավ գիտակցում, որովհետև համայնքների աշխատակազմերում եւ թիմերում ներգրավված եք։ Կարծում եմ, որ կամաց, բայց այս խնդիրների լուծմանը պետք է հասնենք եւ ես կարծում եմ, որ համայնքների միության դերակատարումը էապես մեծ է այս հարցում եւ ինչ որ մի փուլում համայնքների միություն, կառավարություն, պետություն համագործակցության շրջանակում ես վստահ եմ, որ այդ լուծումները գտնվելու են։ Կրկին շնորհակալություն բոլոր մասնակիցներին եւ համայնքների միության։ Շնորհակալություն Վահագ ջան, արժեքավոր դիտարկումների համար։ Մենք առանձին նաև առաջիկա օրենք քննարկենք, որովհետև նախատեսում ենք մեր կողմից կոնկրետ իրավական ակտերի ու ինչ որ կոնցեպտների մշակում,
ու քո մասնագիտական ներգրավվածությունը շատ կգնահատենք այդ հարցում, ինչպես միշտ։ Եվ եւս մեկ ցանկություն կար խոսելու արտիքից էլ ոնց որ Վարդենիսից խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, կներեք, մենք մի փոքր ուշ միացանք սեմինարին։ Եթե ես չգիտեմ սկզբում ինչ եք քննարկել, կարծում եմ համայնքները երևի թե ներկայացրել են իրենց մոտ արկա վիճակը տարհանվածների հետ կապված։ Եթե կտրամադրեք ժամանակ, կարող եմ ես էլ հակիրճ ներկայացնել, եթե ոչ կարող եմ հաջորդ սեմինարի ընթացքում ներկայացնել։ Խնդրեմ, ուղղակի հնարավորին չափ հակիրճ, որովհետև Վարդենիսը մեր համար կարևոր համայնք է այս պահի դրությամբ, այս համատեքստում, խնդրեմ։ Եղավ, շնորհակալ եմ շատ, Վարդենիս համայնքը բավականին ծանրաբեռնված է եղել տարհանվածների հետ կապված, որովհետև գիտեք, որ սահմանամերձ ենք Քերբաջարի եւ հարակից շրջաններից շատ ընտանիքներ են եկել, այս պահի դրությամբ մենք ունենք 193 շունչ, Վարդենիսում ընդհանուր առմամբ 47 ընտանիք, որից 70-ը անչափահաս երեխաներ են։ Իհարկե թիվը փոփոխական է եղել, որովհետև նախորդ շաբաթների ընթացքում երևի թե մոտ 200 եւ ավելի ընտանիքներ եկել գնացել են, այսպես տատանողական հիմա ֆիքսված թվերը սրանք էին։ Մենք փորձում ենք հնարավորության սահմաններում համայնքապետարանը լուծել կարիքները մեր ընտանիքների, հիմնականում ապաստարանի խնդիր ունեն ընտանիքները, սննդի, հագուստի, դեղորայքների եւ այլ կարիքներ հնարավորության սահմաններում լուծել են եւ համագործակցելով կազմակերպությունների հետ Կարմիր խաչի օրինակ եւ այլ միջազգային, որոնք որ տվել են օգնություն, մենք կոորդինացրել ենք, ինչպես նաեւ մեր միջոցներով փորձել ենք եւ ապաստարան գտնել ընտանիքների համար եւ սնունդ եւ հագուստ արդեն կամավորական սկզբունքով բերել են համայնքապետարան, որտեղից սնունդը եւ հագուստը բաշխվել է կարիքավոր ընտանիքների տարհանվածների։ Երևի թե այսքանը, եթե հարցեր կունենա կարող եմ պատասխանել, եթե ոչ Եղավ, շնորհակալություն, ես ուղղակի արդեն երևի Պարոն Երիցյան։ Այո։ Հա, մի հարց էլի։ Այրում համայնքից եմ ես։ Այս Ղարաբաղցիները, որ ասենք, մեր համայնքում բնակություն են հաստատել, իրանք ապահոված են եւ բնակարանով, եւ սննդով, եւ այլն, ամեն ինչով ապահոված են, բայց իրենց բնակարանները, քանի որ հադրութից են հիմնական ու Մարտունուց, կորցրել են։ Այս արտկանց միակ խնդիրը հետ վերադառնալն է։ Այս դեպքում ինչ է սպասվում այս Ղարաբաղցիներին, ովքեր կորցրել են իրենց բնակարանները։ Արդյոք կա կառավարության որոշում կամ ինչ-որ նախագիծ, որտեղ այս հարցը եւս քննարկվում է։ Շնորհակալություն։ Լուսինե ջան, կարծում եմ դա կառավարության որևէ որոշման կամ նախագծի խնդիր չի։ Եթե նրանք իրենց բնակության վայրերը գտնվում են հիմա ներկայումս Ադրբեջանի վերահսկողության տակ, դա նշանակում է դա ֆիզիկապես անհասանելի է, այսինքն սա պետք է գիտակցել ու դրա համար որևէ իրավական ակտ կամ կառավարության որոշում կարիք չկա։ Այսինքն պետք է հասկանալ, ուղղակի կա իսկապես խնդիր, որ այս մարդիկ պիտի հաշվառվեն, պետությունը պիտի իմանա կոնկրետ ովքեր են, ինչպես նշեց Սիսիանի փոխքաղաքապետը, իդենտիֆիկացվեն, որ տարբեր տեղերում, շահառուց դառնան, ու պետությունը պիտի նաև այս կատեգորիայի նկատմամբ իր հստակ քաղաքականությունը իր գործիքակազմով ունենա ու կիրառի, որպես շահառու կողմ, բայց իրենց իհարկե այն հատվածներից, որոնք որ հիմա գտնում են Ադրբեջանի տիրապետության տակ, դա կարծում եմ, որ պիտի հասկանանք բոլորս, որ չեն կարող տեղափոխվել։ Լավ, եկեք ամփոփենք, ես ուզում եմ բոլորիցս շատ շնորհակալություն հայտնել, նախ իսկապես անգնահատելի է այն, ինչ որ տեղական իշխանությունները արեցին եւ անում են, որովհետեւ իսկապես բոլորը ապացուցեցին, որ պետության հիմնակարերն են ըստ էության Ես նախկինում միշտ ասում եմ, որ Հայաստանում ամենակայացած կառույցները պետություն համայնքներն են ու բանակը, ցավոք սրտի այսօր համայնքները շատ ավելի մեծ, մարտահրավեր են կարողանում պատասխանել եւ պետք է փորձել շատ ավելի լուսավոր մոբիլիզացնող, կետերի վրա կենտրոնանալ եւ տեղական իշխանությունները այս իմաստով նաև այդ
լույսը ցույց տվող յուրաքանչյուր իր փոքրիկ հանրության մեջ դեր պիտի խաղա շատ արժեքավոր նաև կարծիքներ հայտնեցիք մենք շատ արագ փորձենք դա ապոփենք որտեղ յուրաքանչյուրից դա խնդիրն է եւ պետական մարմինների ներկայացնելու եւ դոնորների հետ աշխատելու եւ ուղղակի փոխադարձաբար միասին օգտակար լինելու համար այս ճանապարհը որ մենք սկսեցինք այս թեմայի քննարկումը սա առաջինը չէր ուղղակի այս ֆորմատով էր առաջինը բայց մենք հիմա այս իհարկե սա կինտենսիվացնենք որտեղ այս խնդիրը մեզ անդադ ուղեկցելու է սա դառնում է անդադ մարտահրավեր մեր համար եւ կրկին շնորհակալություն բոլորիդ հուսամ որ մենք էլ որպես կազմակերպություն կփորձենք շատ արագ մեր նախաձեռնություններով օգտակար լինել թե առանձին համայնքներին թե այս խնդիրների առաջ մղմանը կապի մեջ կլինենք եւ ձեզ լրացուցիչ տեղեկատվություն անընդհատ կտանք շնորհակալություն շնորհակալություն ստայցյան հաջողություն